Այ շատ սիրելի։ Դաբո արի։ Նստի։ Նստի փախանք մենք։ Էս ինչի՞ ա սենց ձեն գալիս դաբո։ Տեղյակ ես։ Հաջող։ Դուք մնացեք։ Ցույց ես տվել վերևն ինչ ա, հələ տենց հանի ցույց տուր։ Բան չի գոտի չես գցում։ Գոտիդ գցի։ Տեղից կարանք մենակ մենակ ուղիղ ձախ, հետևաբար ձախ։ Այնտեղ հասնելու համար մեծ շրջան պետք է անենք։ Արամի փողոց հասնելու համար տենց հեշտ չէ։ Մենք պետք է գնանք Հանրապետության հրապարակով պտտվենք, մտնենք Նալբանդյան։ Հա։ Գնացինք խցաման մեջ։ Այնպես գործ են անում, մայթերն են սարքում Երևանի քաղաքապետարանի մեր գործընկերները։ Դիմաց ցույց։ Հասցնենք կանաչ տակով անցնել։ Զգուշ ա պետք է լինել, որովհետև եթե հիմա մի հատ փուճուր վթար լինի, մեծ սենսացիա կստացվի, չէ՞։ Էս ինչ երաժշտություն ա, ոնց անջատենք։ Ահա, սենց էս մեքենան քաղաքում սրտիկով պտտվելու է անընդհատ։ Ումն է ճանապարհը, մերն է ճանապարհը։ Բայց իհարկե միշտ չէ, որ ես եմ քշելու։ Լավ էր, առավոտ շուտ ա, հələ խցանում չկա, խցանման մեջ չենք մնում։ Տես կտրել են, որ ասֆալտ անեն ձանձրևները դադարեն չորելնիկ ասֆալտը։ Աշխատում է։ Աշխատում է, հա։ Մի րոպե։ Աշխատում է։ Գնացինք։ Բացարձակապես։ Ասեմ որ դանդաղ քշեմ։ Մռավեն ձեր մոտ է, չէ՞։ Հիմա անհրաժեշտություն չկա։ Հիմա էլեկտրոնային կա վարորդական իրավունքը, ֆիզիկապես պարտադիր չի։ Դա մեր արած հաջորդ կարևոր բարեփոխումներից մեկն է։ Եվ այո, կարևոր է։ Հիմա մենք ուրիշ բան ենք անում, մենք հա, չէ։ Մենք հիմա նաև ընդհանրապես ֆիզիկապես էլեկտրոնային լինելու վարորդական իրավունքը, ֆիզիկականը պետք է լինելու մենակ արտասահման, արտերկրում, որովհետև ինչն է սա պետք մարդը կորցնի, չգիտեմ, այսինքն կա վարորդական իրավունքը, ինքն էլ օնլայն ունի։ Արել ենք ոնց որ հիմա կարող ես մոտը չունենալ։ Դե ես չունեի, ես չունեի։ Չնայած կար բանի ուսապարկից մեջ կա, բայց այսինքն եթե պարեկային ծառայության աշխատակիցը ենթադրենք կանգնացնում է, ինքը արդեն մուտքագրում է, իր մոտ այո, նկարում է, նկարում է։ Այլևս դու որևէ բան ներկայացնելու կարիք չունես։ Չէ, ենթադրում է, որ մոտը հեռախոսի մոտ QR կոդ եւ այլն կա, որ տենց նույնը էլեկտրոնային վերցակ կանացնում է, եթե մեքենայի տերը, ենթադրենք տարիքով մարդը չունի վարորդական իրավունք, պարեկը նկատում է, այն ուրեմն կանգնացնում է մեքենան։ Կամ անցած է ալնում վարորդական իրավունք, կամ ապան։ Ու տենց շարունակ։ Չի գա, Հայաստան չի գա։ Ես որ ինտերնետի մեջ գտնեմ, Պիեր Ուրախ եմ։ Որտեղից եք։ Ձեզ նվիրենք մի հատ մեր։ Ամենայն սիրով։ Բա ասում են, որ Ֆրանսիայի ամբողջ հայությունը մեզ ընդդիմադիր է։ Այո, ձեզի հետ եք։ Ձեզի հետ ենք։ Այսինքն ընդդիմադիր լինելով մեզի հետ եք։ Ուրախ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ ենք մենք։ Ես եմ շնորհակալ, եղբայր, ես եմ շնորհակալ։ Բարի լույս ձեզ։ Լավ եք։ Նվիրենք ձեզ մի հատ սրանից։ Փակցնեմ ես իմ ձեռքով։ Շնորհակալություն։ Մի հատ ձեզ, ուզում եք սրանից։ Լավ եղեք։ Ստեղ ինչ է։ Բարև ձեզ։ Ինչ եք վաճառում դուք։ Լավ են ձեր գործերը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, լավ են ձեր գործերը։ Հաջողություն ենք մաղթում, մի հատ ձեզ նվիրենք սրանից։ Շատ լավ բաներ ունեն իրական Made in Armenia։ Հա, շատ հավես թեյեր ունեն, գիտեք, գրքի Հալվա։ Չէ, իսկական շատ հավես բաներ ունեն։ Շիր, թեյ, բաժակ, 200 պլյուս local brands։ Շատ լավ։ Հա, հա։ Թող մեքենան պտտվի։ Չէ, չէ, այդ չեմ ասում։ Մյուսները Հա, հա։ Մի հատ այդ պիներից մի քանի հատ տուր, թող մոտս մտնա։ Կենտրոն ենք քայլելու, պարոն։ Չէ։ Հեսա գնում ենք ավտոբուսի կանգառ, որ ավտոբուսը եկավ առաջինը։ Բարի լույս ձեզ, բարի ծառայություն։ Բայց կիսադատարկ պիտի գա։ Չէ, որ սաղ տեղավորվեն։ Բարև ձեզ, բարի ծառայություն։ Քաղաքային ավտոբուսները տենց են, իրա մեջ խցկված ես միշտ։ Բարև ձեզ, բարի ծառայություն։ Հիմա մեր հաջորդ նշանակետը մոտակա կանգառն է։ Գնում ենք, կանգնում ենք, որտեղի ավտոբուսը եկավ, գնում ենք այնտեղ։ Այո։ Բայց դեպի Ուղղությունը պետք է ասել։ Պարոն վարչապետ, այն օրը խաղահրապարակ էիք հրապարակել, ստեղ նույնիսկ կառուցում են, գիտեք, նմանատիպ հենց այս այգում։ Ու դիմացն է պատմամշակութային հուշարձանն է վերակառուցում, այդ դրա դիմաց։ Հա, շատ լավ է։ Բանան է, Այդ շենքը Արաքսյան Կերոն Foundation-ով են անում։ Այս երկուսն են։ Այդ շենքը, հա, այս սև շենքը, հա, սիրուն, հա։ Շատ։ Կարծեմ ասացին, բայց վախենամ սխալվում։ Կերոն Foundation-ն է անում, եթե չեմ սխալվում, հենց վերևի մայթում էլ որ։ Ու խաղահրապարակի համար արդեն փակել են այն։ Մաշտոցի պուրակը նկատի ունեք, հա։ Հա, այս մասը երեկ։ Խաչքարների այգու, որ դուք խաղահրապարակ հրապարակ։ Բարի լույս ձեզ։ Լավ եք։ Լավ եք։ Հրապարակ են մտնում, բանով գալիս եք։ Այս ինչ նոր բաներ կան ստեղ։ Այո։ Երաժշտական գործիքների խանութ էլ կա դեպ։ Ո՞ւր է։ Այս մեկն է երևի։ Բաց է, թե փակ։ Հա, այն մեկն էր ու փակվել է։ Բարև ձեզ։ Դեղի փողեր հավաքում։ Չէ, չէր հավաքում, առել էր, բանից էր դուրս գալիս։ Դեղատանից էր դուրս գալիս։ Հա, այս շենքը սկսել են, շատ լավ է։ Ու պարոն վարչապետ, հրապարակի համար փակել են, տեսեք։ Բարև եղբայր, ոնց եք։ Իմ կողմնակիցները սաղ ձեր կողմից են։ Մի հատ նվիրեմ ձեզ սրանից։ Նվիրեք, ինչի՞։ Իմ ձեռով փակցնեմ։ Փակցրեք։ Շնորհակալ ենք շատ։ Որտեղ եք ապրում դուք։ Ես այստեղ եմ ապրում ու ողջուններ ձեզ։ Պետք է հաղթենք, պետք է հաղթենք։ Շնորհակալ եմ։ Դրանք պետք է Մեր հաղթանակը, ձեր հաղթանակը մեր հաղթանակն է, մեր հաղթանակն է ձեր հաղթանակն է։ Շնորհակալ եմ, եղբայր։ Բոլորին կբարևեք ջերմ։ Բայց ճիշտ ենք գնում, փողոցն անցնելու, հա, գնանք։ Եթե վերև ենք գնում, տեղ է հենց։ Չէ, այն մյուս կողմն ենք գնում։ Բարև ձեզ, բարև ձեզ, եղբայր, ոնց եք։ Ոչինչ, դուք լավ եք։ Լավ, շնորհակալ եմ։ Լավ ա ձեր տրամադրությունը։ Ոչինչ, կամաց, կամաց։ Քանի տարեկան եք դուք։ Օ, թոշակ եմ արդեն։ 70։ Բայց արդեն առողջության ապահովագրություն ունեք։ Պետք է, չգիտեիք։ Չէ։ Անկեղծ չգիտեիք։ Բա դուք առողջության ապահովագրություն ունեք։ Որտեղ եք հաշվառված։ Ոչ միտեղ։ Ոնց ոչ միտեղ։ Մենակ սոցիալական ապահովության։ Չէ, չէ, նկատի ունեմ, բնակության վայր ունեք գրանցման։ Հա։ Բա ձեր պոլիկլինիկա գնացեք, դուք առողջության ապահովագրություն ունեք, եթե առողջական խնդիրներ ունեք, գնացեք հետազոտվեք, գնացեք բուժվեք։ Ձեզ նվիրեմ մի հատ սրանից։ Չէ, շնորհակալություն, չեմ պահի, տեղ չկա պահելու։ Սա պահելու համար չի, սա սենց կպցնում ենք, ինքը մնում է սենց։ Հա, դե թող մնա։ Եղա, լավ եղեք։ Բարև ձեզ։ Լավ եք, եղբայր։ Ո՞նց է ձեր տրամադրությունը։ Գործեր լավ են։ Նվիրեմ ձեզ սրան։ Իմ ձեռով փակցնեմ։ Սիրով, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ շատ, լավ եղեք։ Պարոն վարչապետ, դուք էդ անցում ա պետք, այնտեղ երևի անցնենք։ Ահա։ Դիմացի մայթի։ Հա։ Հա, Դիմացի մայթ։ Դե կամ Աջափնյակ, կամ հարավարևելյան թաղամաս, կամ Էրեբունի։ Գնում ենք, որ ավտոբուսը առաջինը եկավ, նստում ենք, գնում ենք։ Բա որ էլի Շենգավիթ տարավ։ Չէ, չէ, բա որ Շենգավիթ։ Բոլորին եմ մյուս մասն էլ ուրիշ տեղ կգնա ուրեմն։ Չէ, բայց իսկ եթե Շենգավիթ տանողն է, հա։ Այստեղից Շենգավիթ չի գնում։ Չի գնում։ Ուրիշ դե ոնց լինի, որ եթե Շենգավիթը լինի, բաց կթողենք Շենգավիթը։ Հա, բնականաբար անցումով։ Կարող եք Ամիրյանով իջնել, այնտեղ բան կա, անցում կա ուղղակի։ Չէ, հա, հեսա, հեսա։ Ժողովուրդ ջան, ես տեղ շատ եմ քայլել, ես տեղերը գիտեմ, էսա Ահա, տեսեք, ասում եք քաղաքային տրանսպորտը չի աշխատում, քանի ավտոբուս կա, բայց էսա կգնանք կանգառ կհասնենք, կես ժամ չի գա։ Չէ, չէ։ Վայ, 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 մի րոպե, հոպ։ Կարելի է ձեզ բարևել։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Տրամադրություն ձեր լավ է, կարելի է ձեզ նվիրեմ սրան։ Շնորհակալ եմ, լավ օր ձեզ։ Ձեզ էլ նվիրեմ։ Իմ ձեռով փակցնեմ։ Ես ուղիղ եթերում նայեց տնից եկա։ Հա։ Դուք մեր բակ եկել եք։ Ո երբ։ Կոմպացի 43 որ նոր։ Դե ձեր բակ շատ ենք եկել։ Լավ եք, լավ ա։ Շնորհակալ ենք ձեր շնորհիվ դարձել ենք տանտեր։ Շնորհակալ եմ շատ, լավ եղեք։ Այն այնտեղ մի հատ, այն այնտեղ մի հատ վիճելի Բայց ձեր հետո որտեղից էլ դու։ Սենց։ Բարև ձեզ։ Կարելի է ձեզ բարևել։ Ոնց է։ Կարելի է ձեզ նվիրել սրանի։ Լավ եղեք, լավ օր ձեզ։ Չեք գալիս, պարոն Սիմոնյան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Մի հատ քեզ նվիրենք, մի հատ այս սենց թխված քեզ։ Ալիսա ջան, վերցրու, մայրիկը վերցնի, էս էլ մայրիկը հետո կփակցնի։ Լավ եղեք։ Բարի լույս ձեզ, լավ օր ձեզ։ Բարի լույս ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Կարելի է ձեզ նվիրել սրանից։ Իմ ձեռով փակցնեմ։ Է, ինչի՞ չնկարենք, ինչ է վախենում նկարվելուց։ Բարև եղբայր, ես փակցնեմ իմ ձեռքով։ Շնորհակալ եմ շատ, լավ եղեք։ Աստված բոլորիս, բոլորիդ։ Բարև եղբայր։ Հաճույքով եղբայր, լավ եք։ Հա, Գյումրիից հազիվ եկե հասել եմ լայվը նայել։ Շատ լավ։ Գյումրի գալու ենք առաջիկայում։ Ավտո Չէ, բայց ավտոերթ ենք անելու բանի հետ կապված։ Հյուսիս-հարավը բացման պաշտոնական արարողություն ենք անելու։ Ուրախ կլինեմ տեսնել ձեզ նորից։ Վայ քարտս։ բանը, որ ավտոբուսի համար վճարում։ Հա, ուսապարկում։ Բարի լույս ձեզ, ժողովուրդ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Մի հատ նվիրեմ ձեզ, լավ օր ձեզ, լավ օր ձեզ։ Դեպի կանգառ։ Բարի լույս ձեզ։ Ուրա։ Կարա։ Բարև ձեզ, կարելի է ձեզ բարևել։ Ո՞նց եք։ Նորմալ։ Նվիրեմ ձեզ սրանից։ Շնորհակալ եմ։ Ձեզ։ Բարև եղբայր, լավ եք։ Լավ, դու։ Նվիրեմ ձեզ սրանից։ Այստեղ, բայց կարող է մագնիսը չպահի, չի պահում, շորը հաստ։ Հա, իհարկե եղբայր։ Ուրա հեռախոսը։ Լավ եք։ Լավ, Գործերը։ Շատ եմ սիրում։ Շնորհակալ եմ, ես էլ ձեզ։ Շնորհակալություն շատ։ Լավ եղեք, լավ օր։ Եմ հետևում։ Բարի լույս ձեզ։ Լավ եղբայր, դուք ո՞նց եք։ Ոչինչ։ Ո՞նց ա գործերը։ Ոչինչ, Նվիրեմ ձեզ մի հատ սրանից։ Մի բան խնդրենք, էլի պարոն Փաշինյան, այս ավտոբուսի մեզ գիծ են տվել, ուղղակի մենք ստեղից տաքսու վարորդներս ուզում ենք մի 2 կոպեկ գումար աշխատելու միջոց, էլի։ Ի՞նչն ա պրոբլեմը։ Սա ավտոբուսի գիծ են մեզ հատկացրել, պրոստը չի կարելի կա։ Ուղղակի խնդրանք։ Ոնց հատկացրել։ Սա ավտոբուսի գիծը, իրավունք Հիմա իրավունք չունեք, առանց իրավունքի եք կանգնել։ Հա։ Ի՞նչ ա պետք անել։ Մի հատ տաքսուզնակ, եթե կարելի ասեմ, դնենք երկու մեքենայի համար, էլի, եթե խնդրանք, էլի։ Բայց երկու մեքենայի, հատկապես ձեր մեքենայի համար, թե ով որ տաքսին ուզենա կանգնել։ Որ տաքսին կուղղակի մենք ստեղ երկար։ Ավտոբուսի գծի զուգահեռ մի հատ է տաքսու գիծ եք ուզում։ Հա, էլի ստեղ մի հատ մեզ նշան ուղղակի տան երկու մեքենայի համար։ Հիմա սենց կանգնելու համար տուգանում են ձեզ։ Բա ոնց եք անում։ Դե ինչ անենք, ստիպված հացի փող, հացի փող ենք էլի աշխատում։ Օրը մի անգամ պրոֆիլակտիկ տուգանում են, հա։ Հա, ուղղակի խնդրանքի կարգով էլի, որպես վարչապետ, եթե հնարավոր է, էս ձեզ։ Շատ շնորհակալություն։ Էս էլ ձեզ։ Հաջողություն ձեր գործերի։ Բայց վատ չի, չէ՞, ընդհանուր գործեր, ասեք, որ վատ չի։ Դե չենք բողոքում։ Հա։ Աշխատում ենք հացի փող, բայց տուրիստներ կան։ Չէ, տուրիստները գնում են այս թուրով, Շատ մուրով։ լավ չի, բայց դե վատ էլ չի։ Շատ լավ։ Տեսա սեզոնը կբացվի, ավելի կլավանա։ Լավ եղեք, լավ օր ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ օր ձեզ։ Նվիրեմ ձեզ մի հատ սրանից։ Փակցնեմ իմ ձեռքով։ 1000 ներողություն։ Ահա։ Շատ շատ սազում է։ Ինչ։ Ես ձեր երկրացի եմ, այսպես ասած։ Դե բոլորն են իմ երկրացի, Հայաստանի Հանրապետության, Տավուշի մարզից։ Իջևանից եմ։ Ուրախ եմ, շատ լավ եղեք։ Բարև ձեզ։ Պինդ ուրեմն։ Հասնում է։ Ստեղ է, դե տվեք։ Բանը քարտս վերցնեմ, որ ավտոբուսի համար վճարեմ։ Պատրաստ եք ձեր քարտերը։ Չէ, հեռախոսով չի վերցնում։ Բարև ձեզ, եղբայր։ Да, конечно. Откуда вы? Я из Москвы. Здесь живете, да? По работе здесь. Да. Спасибо, Хорошо очень... чувствуете? Да, спасибо. Очень приятно за вами наблюдать. Да, всего хорошего. Вам тоже. Բարի լույս ձեզ։ Լավ եք։ Լավ օր ձեզ։ Սա ձեզ։ Ձեր կուրկան հաստատ է, չէ, իմ ձեռքով կկպցնեի։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Էս ինչ լավ տղա է։ Էս ինչ լավ տղա է։ Ինչ անունը։ Անրի։ Վայ, շատ ապրես։ Էս քեզ։ Անպայման։ Կուրկան հաստատ է, չէ, ես։ Մի հատ էլ քուրիկին կտաք։ Հաճույքով, հաճույք։ Քույրիկին, մի հատ է քույրիկին։ Սրտի հայրենիքը։ Կփոխանցեք, չէ՞, քույրիկին անպայման։ Եկել ենք դրան։ Լավ որ։ Լավ որ ձեզ, շնորհակալ ենք։ Մինչ մենք գալիս էինք, մեր աչքի առաջ 4-5 հատ ավտոբուս եկավ անցավ։ Հիմա տեսնենք ինչքան ավտոբուս կգա ու երբ։ Մանա մոտենում։ Հիմա տեսնենք այսօր ուրա տանելու մեզ ուրախ, ավելի ուրախ ավտոբուս է։ Ուրախ հանրային ավտոբուս։ Ավելի ժողովրդով ավելի ուրախ, ավելի ուրախ ավտոբուս է։ Չվացուցակ կա, ճիշտ է։ Հա, դե։ Չէ, բայց ասեց գալիս է։ Հենա։ Երկու թաղամաս, մեկը բան, մալացիա։ Նստում ենք 36։ Դե ստեղ եկողների մեծ մասը հարավարևմտյան թաղամաս է գնում, մի մասն է Աջափնյակ, չնայած Էրեբունի գնացողներ էլ կան։ 36։ Մեկ րոպեից այն բանն է գալիս, հեսա Պուշկինի կանգառում է։ Համոզվեցինք, համոզվեցինք, որ Երևանի քաղաքային տրանսպորտը նենց ոչինչ։ Չվացուցակն էլ կա։ Ես առաջավոր տեխնոլոգիաներին հələ այդքան չեմ առնչվում։ Բայց օրինակ առավոտները, որ ես դուրս եմ գալ, Չէ, սա մեր 47-ն է, ուրա գնում։ Եռաբլուր։ Էսի 47-ն է, մենք 36 Բայց ուրա գնում։ Եռաբլուր։ Միջ վերջին կանգառն է։ Հենա, եկավ, եկավ 36-ը։ Դե գնացինք 36։ Կանաչ։ Բարև ձեզ։ Ես ձեզ։ Հա դե թող գա կանգնի։ Ասում կամ կանգառում։ Տեսաք, մեծ ավտոբուս եկաք։ Դե ասեք, որ դասավորած չի այս ամեն ինչը։ Կարա՞ք ասեք, որ դասավորած չի։ Կասենք, ուղղակի կհավատանք։ Դիմացից պետք է նստենք։ Իզուրել ես քանեկան։ Ոնց չենք տեղանի, շատ լավ էլ տեղ կան։ Հսկայական, հսկայական։ Ներողություն, ներողություն, ներողություն։ Հա։ Դիմացից, դիմացից, ոնց որ կարգն է։ Բարև ձեզ, եղբայր, սա ձեզ։ Գալիս եք հարավարևմտյան թաղամաս։ Բարև ձեզ, լավ եք։ Բարի լույս։ Բարի լույս, բարի լույս։ Լավ եք։ Լավ եք, հավատալ։ Լավ, եղբայր, բարև ձեզ։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, կներեք։ Հա, հաստատված է, վերջ։ Բարև ձեզ, լավ եք, լավ որ ձեզ։ Նվիրեմ ձեզ մի հատ սրանից։ Լավ եք։ Բարև ձեզ։ Տեղավորվեցիք, ժողովուրդ։ Հələ հեսա շարժվենք։ Տիկնայք, տիկնայք, նստեք, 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 նստեք։ Չէ, դուք նստեք, հա, ճիշտ է։ Եկեք նստեք։ Ոչ մեկ չի ուզում նստեք։ Տիկին Բաղդասյան, նստեք։ Ոչ մեկ չի ուզում նստի։ Սա ձեզ նվիրեմ։ Լավ որ ձեզ։ Լավ եք, լավ է ձեր տրամադրությունը։ Տեղավորվեցիք, թե չտեղավորվեցիք։ Բայց որ գաք նստեք, տիկին Ջուլհակյան, եկեք նստեք, մենք քայլենք մի քիչ։ Էլ ով կարա նստի։ Տիկին Բաղդասյան, դուք էլ նստեք, էլի։ Ձեզ արդեն նվիրեցի, չէ՞։ Բարև ձեզ, եղբայր։ Լավ եք։ Լավ են գործերը, տրամադրությունը։ Նվիրեմ ձեզ մի հատ սրանից։ Հաճույքով։ Շնորհակալ եմ շատ։ Ձեզ եմ շնորհակալ։ Ոչինչ, բայց ես ինչ որ բան կա վրան, մի հատ ուրիշ տվեք, էլի։ Մի հատ պին, 41 պին, 40։ Սոս ինձ ինչ։ 41։ Արմեն, պին տուր մի հատ։ Կներեք, որ լավ լինեն։ Շնորհակալ եմ, լավ որ ձեզ։ Բարև ձեզ, լավ եք, նստեք, նստեք, նստեք։ Չէ, ոնց։ Լավ եք, լավ են գործերը, տրամադրություն լավ է, նվիրեմ ձեզ սրանից։ Շնորհակալ կլինեմ։ Այս իմ ձեռքով փակցնեմ, լավ եք։ Շնորհակալություն։ Մենակ եղանակը որ փոխվի, ավելի լավ կլինի։ Էսա կփոխվի, էսա կփոխվի։ Էս մեկ այդքան էլ լավը չէ, մի հատ բան արեք, պահեք։ Բարև ձեզ, եղբայր։ Լավ եք։ Լավ ա ձեր տրամադրությունը, նվիրեմ մի հատ սրանից։ Իմ ձեռով փակցնեմ, եթե դեմ չեք իհարկե։ Լավ եղեք, բարև ձեզ։ Լավ եք։ Կարելի է նվիրել ձեզ իմ ձեռով այստեղ, այ ամենահարմար տեղը էս է, ինձ համար։ Դուք արդեն ունեք։ Լավ եղեք։ Բարև ձեզ, ծանոթացաք արդեն։ Ինքը Արագածոտնի մարզպետի տեղակալն է և պատգամավորի թեկնածու քաղաքացիական պայմանագիր կուս։ Կարելի է ձեզ նվիրել։ Իմ ձեռով փակցնեմ, այ ձեզ շատ հարմար օձիք ունեք, սենց դեպքերի համար։ Լավ եղեք։ Բարև ձեզ, լավ եք։ Լավ ա ձեր տրամադրությունը։ Կարելի է ձեզ նվիրել սրանից։ Իմ ձեռով փակցնեմ, թե դուք իմ ձեռով։ Ահա, շատ լավ ստացվեց։ Սազում ա շատ։ Տես, պարոն Ալեքսանյան, ասում եք չենք տեղավորվի, տեսաք ոնց տեղավորվեցին։ Էս մեր ուրախ ավտոբուսի չափի ավտոբուս է, հələ կարող է մի քիչ էլ ավելի մեծ։ Լավ հասկանան ինչ անեն, լավ անեն, էլի, այսինքն ճիշտ հասկանան ինչ անեն։ Լավ անեն, ոնց որ կարա դրան կարծիք տա դրանից, հա, թե չէ։ Որտեղ 50 ավտոբուսի սարակը բան։ Ինչ թերություն ունեն, պարոն Թորոսյան։ Վայ։ Էս սենց պետք է գնար։ Չնայած մեզ համար տարբերություն չկա որ գնա։ Մեծ հաշվով։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ օր ձեզ։ Ինչի՞։ Խնդրում եմ ասել։ Որովհետև ավտոբուսը շատ երկար է գնում, 10 րոպե։ Որտեղից եք եկել։ Բան նկատի ունեմ ինչքան է տևել ձեր ճամփորդությունը։ Պարոն Փամբուխչյան, լսեցիք, բողոք։ Ավտոբուսի շարժի արագության հարց են բարձրացնում մարդիկ։ Տիկինը ասում էր, դանդաղ է շարժվում ավտոբուսը, ավելի արագ էր ուզում որ շարժվի։ Մի հատ եկեք նստենք, գոնե տեղ բացենք, էլի, լավ։ Ընդամենը 3 օր մնաց, 3 օր եւ չէ, նկատի ունեմ 3 օրից կստանաք։ Ամենազարմանալին գիտեք որն է, որ քաղաքացիներ ենք հանդիպում, ասում ենք դե թոշակը բարձրացել է, բան, ասում են դե տեսնենք, բան, ասում են բայց ժողովուրդ ջան, ինչը տեսնեք, ասել ենք ապրիլի 1-ից, ուրեմն կլինի ապրիլի 1-ից։ Դուք էլ թերահավատություն ունեիք։ Եթե միայնակ թոշակը, եթե թոշակառունը տանը չապրի, ընտանիքում օքեյ, ինքը լրացնում է իրար բոլոր կարիքները, բայց եթե թոշակառուն կա, որ ընտանիքում չեն ապրում։ Ներողություն եմ խնդրում, դուք քանի տարեկան եք։ Ես 64, 65։ Երբ։ Մայիս։ Մայիսից դառնալու եք նաև առողջության ապահովագրության շահառու։ Այդ նշանակում է, որ ահագին ծախս, որ անում եք կամ կարող եք անել առողջապահություն դեղերի եւ այլն, իհարկե ոչ բոլոր դեղերի, բայց որոշ դեղերի, բանը էդ էլ ենք փոխհատուցվելու է, որովհետեւ սպառողական զամբյուղի մեջ, դե գիտեք, այդ հաշվարկները միշտ ինչ որ մի չէ, դե ինչ որ մի մեթոդաբանություն ունեն։ Հիմա կարելի է տենց էքսպերիմենտ անել, թե ինչքան էր մեր վիճակը 61000, այսինքն դա կոչվում է սպառողական նվազագույն զամբյուղ, բայց նվազագույն։ Հա, բա դե բա նվազագույնի մասին է խոսքը։ Հիմա բարձրացումով Այս ինչ հետաքրքիր երթուղով է գնում այս ավտոբուսը։ Եթե մենք մտածում ենք բարեկեցիկ կյանքի մասին։ Հələ որ մտածում, տեսեք, մենք չէ, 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 կներեք, բայց մենք եկեք տենենք, ճիշտ արձանագրենք ինչ խնդիր ենք լուծել։ Նախ մենք 2018 թվին նվազագույն թոշակը եղել է հա? 16000 դրամ։ Մենք եկել ենք կրկնապատկել ենք նվազագույն թոշակը, հետո խնդիր ենք դրել նվազագույն պարենային զամբյուղին համապատասխանեցնել նվազագույն թոշակը։ Սա ի՞նչ է։ Սա նշանակում է, որ Հայաստանում այդ պահից չի եղել թոշակառու, որը կալորիա չունենա բավարար իր նվազագույն կենսագործունեությունը ապահովելու համար։ Այդ խնդիրը մենք որ թվին լուծեցինք, դա 22 կամ 23 թվականին։ Այս փուլով արդեն մենք նվազագույն սպառողական զամբյուղը մի մակարդակ բարձրացրինք, եւ մեր հաշվարկի մեջ մտնում է նաեւ անկանխիկ առևտրի համար դեպքում հետ վճարը, որը գումար է կոնկրետ։ Եւ հիմա մենք այդ ցուցանիշին հասել ենք, հիմա հաջորդ քայլով, հետագա քայլերով արդեն նենց կանենք, որ խոսանք մի քիչ, մի քիչ, մի քիչ ավելի լավ ապրելու մասին թոշակա։ Նկատի դա միշտ ունեցեք, միշտ։ Այո, իհարկե։ Ինդեքսացիան որ կանենք, հետո հիմա միջին կենսաթոշակը 59 ա, եթե առաջնային Հիմա ձեզ չեն լսում, սենց։ Ես չեմ ուզենա շատ լսել։ Հա, լավ։ Ընտանիքում ոնց է բյուջեն բաշխում, առաջնային կարևոր ծախսերը, անկարևորները, բայց ասենք պետության մեջ ես նկատում եմ, որ անկարևոր ծախսեր շատ է արվում, որը կարելի է Օրինակ, օրինակ, թեկուզ ճոխ միջոցառում, եթե մենք այդքան հարուստ երկիր Տեսեք, ինչ ենք այդքան ճոխ օրինակ, տեսեք, ճոխ միջոցառում, օրինակ, որ միջոցառումը։ Ցանկացած։ Հիմա օրինակ տեսեք, մենք այդքան քննարկման առարկա դարձավ, օրինակ, երբ որ ժամանակին Snoop Dogg-ին մենք հրավիրեցինք, եւ իրան ահագին փող ծախսեցինք, բայց այն ժամանակ Ղարաբաղի իրադարձությունների պատճառով ստիպված եղանք հետաձգել։ Դրա պատճառով մեծ աղմուկ եւ բան բարձրացավ, եւ մենք հասկանում էինք, մենք սուս ու փուս գնացինք, շարունակեցինք, եւ այն ընկերությունը, ով պետքա Snoop Dogg-ի համերգը կազմակերպել, ինքը եկավ մեզ ասեց, այդ գումարը հետ մի վերցրեք, ես համարժեք մի հատ համերգ կկազմակերպեմ։ Մենք համաձայնվեցինք, եւ ինքը գնաց եւ պայմանավորվեց Ջենիֆեր Լոպեսի հետ։ Ջենիֆեր Լոպեսի համերգը կայացավ, ով կհիշի մենք ինչքան գումար ենք 7 միլիոն, եթե չեմ սխալվում։ Չէ։ Ժողովուրդ, ով է հիշում Ջենիֆեր Լոպեսի համերգի համար ինչքան գումար ենք հատկացրել։ Հատկացրել։ Հա, հա։ 6 միլիոն դոլար։ 6 միլիոն դոլար, դա որ այս կետում կանգնենք, ձեր ասած ճոխ միջոցառումն է։ Բայց այդ ծախսի արդյունքում Հայաստան եկավ մոտավորապես 15,000 զբոսաշրջիկ այդ համերգի արդյունքում։ Երբ որ մենք հաշվում ենք այդ ծախսերը, այդ 6 միլիոն դոլարը հետ է եկել, այսինքն գնացել է փոքր եւ միջին եւ խոշոր մարդիկ մտել են, հաց են կերել, տրանսպորտ, տաքսի են նստել եւ այլն, եւ այդ ամեն ինչի արդյունքում հարկեր են գեներացվել, եւ դրա արդյունքում է, այդ թվում դրա արդյունքում է, որ մենք հնարավորություն ենք ստացել ձեր թոշակը այս տարի ավելացնենք, որովհետեւ գիտեք ինչ, ստեղ մի հատ նրբություն կա, կառավարության խնդիրը հետեւյալն է, որ ինքը գումարը այն ճանապարհով հասցնի թոշակառուին, որ այդ գումարը ճանապարհին նորից գումար բերի։ Եվ դա շատ կարևոր նրբություն է։ Եվ նաև տեն ծախսերի արդյունքում է, որ բոլոր միջազգային ներդրում է, այո։ Եվ այդ ծախսերը բոլորը իրանց էֆեկտը ունենում են։ Իրանց էֆեկտ, այլ բան, որ այդ ծախսերը արվեն որակով։ Հիմա ասենք օրինակ, եթե արդյունքում ստացվեց, որ Ջենիֆեր Լոպեսի համերգը ոնց որ թե ավելի մեծ արձագանք ստացավ, քան կստանար Snoop Dogg-ի համերգը։ Ես նկատի ունեմ, դուք կարող ա մտածեք, նայեք հեռուստացույցի առաջ, ասեք, հələ էս ինչով է զբաղված այս կառավարությունը։ Փոխանակ մեր թոշակառուների հոգսերով զբաղվի, Ջենիֆեր Լոպեսի համերգ է կազմակերպում։ Բայց Ջենիֆեր Լոպես, չէ, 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 ես դրա համար ձեզ ուզում եմ ներկայացնեմ, որ դուք ճիշտ հասկանաք, բայց այդ համերգի, ոչ միայն այդ համերգի, բայց այդ համերգի եւ այդ համերգի բերած փողի պտտվելու արդյունքում է, եկամուտների արդյունքում է, որ մենք սպասվածից, միջազգային կազմակերպությունների կանխատեսածից ավել տնտեսական աճ ունեցանք, որը պարզ դարձավ փետրվարին։ Եվ երբ որ մենք տեսանք, որ կանխատեսված 5 ու քանի 5.2-ի փոխարեն մենք ունենք 7.2% տնտեսական աճ, մենք ասացինք՝ մի րոպե, մենք կանխատեսվածից ավել ենք, ուրեմն մենք մեր թոշակառուն պետք է տնտեսական աճը իր կյանքում զգա։ Միայն այս տարի 80 միլիարդ դրամ, այսինքն 200 միլիոն դոլար ավել փող ենք ծախսել։ Բանի վրա, 200 միլիոն դոլար մենք այս տարի գումար ենք ծախսելու թոշակների ավելի, մենակ այս տարի ավելացրած։ Ու մենք ինչ ենք խնդրում, որ միշտ հաշվի առնվի։ Տեսեք, օրինակ մենք կուզենք թոշակառուների թոշակը շատ ավելի բարձրացնենք։ Ստեղ պրոբլեմն ի՞նչ է։ Չէ, չէ, ուրիշ բան եմ ասում, բայց թոշակառուների թիվը մենք շատ մեծ է, հասկանում եք։ Իրան չէ, բայց պետք է, չէ, մենք կար ձեր ազգանունը ի՞նչ է։ Տիկին Ավետիսյան, մենք շատ ուզում ենք, բայց մենք կարող ենք, մենք պետք է այնպիսի գումար բարձրացնենք, որ մենք համոզված ըլնենք, որ մի անգամ բարձրացրինք, դա արդեն տարիներով, տասնյակ տարիներով էլ պետքա, մենք պետքա հաշվարկենք, որ պետության եկամուտները այդքան լինելու են։ Իսկ որպեսզի պետության եկամուտները այդքան լինի, մենք զուգահեռ նաև ինչ ենք անում։ Մենք նաև ավելացնում ենք պաշտոնյաների վարձատրությունները, որ պաշտոնյաների նկատմամբ հակակոռուպցիոն քաղաքականությունները ավելի խիստ լինի, որ այն տեղերը, որ բանի նման ճեղքեր կան, որ պետական ծախսերը որակյալ չեն լինում կամ ծախսերը, որ այդ ճեղքերը փակվեն, որ այդ կաթսայի մեջ գումարը ավելի տեսանելի լինի, որ մենք կարողանանք, հիմի մենք արդեն ձեր առաջ ստանձնել ենք մի բան։ Դանդաղ, դանդաղ, դատվում են, բայց դանդաղ։ Ես դաժանման չեմ, ես չեմ ուզենա ինչ-որ մայմոնայից կամ բայց եթե մի երկու օրինակ այդպիսի լինի, դա դաս կլինի, որ ոչ մեկը չի էլի գնա հասկանում եք, ոչ թե որ ես կուզենամ իմ հայրենակիցը բան։ Այո, այո։ Ուղղակի մի դաս պիտի լինի, որ ես հասկանա, որ այս գողը ոնց է, որ եթե ուզենա գողանա, ձեռքը հետ քաշի, մտածի, որ իրան Շատ հետաքրքիր է, բայց Դե որ հետաքրքիր է, կարող եմ ձեզ նվիրել մի հատ սրանից։ Լավ է։ Տիկին Ավետիսյան, ես խնդրում, դուք ճիշտ եք ասում։ Մի մոռացեք ընդհանրապես, միշտ ես իմ խնդրանքը ձեզ, որ դուք գնում արթնանում եք, նպատակ դրեք ձեր առջև, որ իմ ազգը պետք է լավ ապրի, ողորմելի վիճակում չպետք է լինենք, որ մենք ոնց որ հպարտանում ենք, որ հայ ենք, խելացի ազգ ենք, ճանաչված ենք եւ այլը, այդպես էլ դրսի մարդիկ մեզ նայեն, ոչ թե ռուսը մեզ նայի, որպես երրորդ։ Բայց չեն նայում։ Ոչ, տեսեք, հիմա Երևանում բազմաթիվ ռուսներ, գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, արդարությունը ճիշտ բան է։ Հիմա եկեք ռուս բազմաթիվ բլոգերներ կան, որոնք բլոգներ են վարում Երևանի եւ Հայաստանի մասին, բարև ձեզ։ Լավ եք։ Չէ, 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 Տիկին Ավետիսյան, բան ա փոխվում։ Մի հատ խնդրում եմ, նայեք, ռուս բլոգերները ինչ հիացմունքով են խոսում Հայաստանի մասին, ինչ հիացմունքով են խոսում։ Չէ։ Նրանք մեծ լսարան ունեն։ Մեր հյուրասի, մենք կողքին ենք, բայց մենք հյուրասիրում ենք, չունենալով հնարավորություն հյուրասեր ասենք։ Լավ եք դուք։ Ես ուղղակի Ո՞նց են գործերը։ Առողջության ապահովագրությունից օգտվել եք արդեն։ Ձեզ տեսություն, մի մոռացեք մեր ազգի մասին։ Չենք մոռա։ Նպատակ դրեք, որ մեր հայ ազգը պետք է Լսեք, ոնց կարանք մենք մոռանանք, ոնց կարանք։ Միշտ հիշեք։ Շնորհակալ ենք շատ ձեր անկեղծության համար եւ մեր ավել պակասի համար էլ ներողամտությունն ենք ձեր հայցում եւ համբերություն։ Ինչ ենք անում։ Ամեն մեկս մեր գործով ենք զբաղված։ Շնորհակալ։ Ձեր ընտանիքի անդամ, բայց ձեզ նվիրեցինք, բայց բա մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Սա ձեզ։ Շնորհակալ։ Լավ է։ Հենց ստեղից կխոսենք, ստեղից կշփվենք։ Ինչպե՞ս եք։ Լավ, այսինքն։ Այդ իմիջիայլոց, այդ իմիջիայլոց սփյուռքահայերի շրջան Հայաստանում հիմնական պատասխանը ոչինչն է, չէ՞։ Ինչպես էս ոչինչ, բայց սփյուռքում Հայաստանում էլ է դա տարածվում, մի հատ տենց արտահայտություն կա, ասում են լավ ասենք, որ լավը լա, լավ ասենք, որ լավը լա։ Լսել եք տենց արտահայտություն։ Կա դեռ տենց բան, իմիջիայլոց այդ տրամա, բայց մեր մոտ օրինակ ոչինչը Ինքնակախ ինքնաիրականացվող նախատեսումները, ոնց ասում ես, տենց է գնում։ Ոչինչը մեր մոտ ի՞նչ է նշանակում։ Նորմալ է նշանակում ոչինչը, չէ՞։ Ոչինչը ի՞նչ է նշանակում, որ ասում ենք ոչինչ, այդ նշանակում է Այո, նշանակում որ ասես ռուսերեն ինչ է նշանակում, не знаю։ Տաքսի չգիտեմ։ Հա, так себе, так себе, ճիշտ է, так себе։ Հիմա հույս ունեմ դուք տեղյակ եք, որ առողջության ապահովագրությունից օգտվում եք։ Չեք օգտվել դեռ։ Չէ, տեղյակ եք, թե Չէ, բայց դա լավ է։ Մենք ուզում ենք Աստված տա դուք դրա կարիքը չունենաք, բայց եթե հանկարծ անհրաժեշտություն լինի, իմացեք, որ այդ հնարավորությունը կա։ Ուրախ ավտոբուս է մենք։ Էսա մոտենամ, էսա մոտենամ ձեզ։ Մի հատ պին տվեք։ Ես մի հատ սա ձեզ նվիրեմ, էլի, խնդրում եմ։ Այո, լավ եք։ Բարև ձեզ, լավ եք։ Ո՞նց է ձեր տրամադրությունը։ Ուրախ ավտոբուս է մենք։ Այո, ուրախ է, որտեղ դուք կաք, պետք է այդ ավտոբուսը ուրախ լինի, մեր ցանկությունը դա է։ Ձեզ հետ միասին։ Լավ եք, լավ է տրամադրությունը։ Շնորհակալ ենք ձեզանից ամեն ինչում։ Ինչի համար, օրինակ։ Ամեն ինչում։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ։ Դուք անում եք, ճիշտ եք անում։ Շնորհակալ եմ շատ։ Ուրախ եմ, որ ժպիտով հիմա կարելի է էլ ոչ մի բան չխոսալ, որ ձեզ տենց լայն ժպիտով տեսնում ենք եւ ձեզ արդեն Ես ամեն ինչ էի սպասում, ճիշտ ասած։ Թոռնիկից էլ նվեր ստացա, ես էլ նվեր Ուրախ եմ։ Քանի թոռնիկ ունեք։ 4։ Աստված պահի։ Մանկապարտեզ, դպրոց։ Չէ, դպրոցական։ Իսկ դպրոցը նորմալ վիճակում է։ Նորմալ է։ Դե Երևանում էլ դպրոցներ կան, որոնք պետք է կառուցենք դեռ։ Հիմնանորոգ են։ Ես հետևում եմ այդ ամեն ինչին։ Շատ ուրախ եմ, որ բարգավաճում է Երևանը։ Ուրախ եմ։ Դե պրոբլեմներ էլ կա, բայց էլի ես ուզում եմ, որ մենք մի բան արձանագրենք, աշխարհում տենց երկիր չկա, տենց քաղաք չկա, որտեղ պրոբլեմ չկա։ Մենք պետք է ունենանք իրականում այո, իրականում այո։ Պրոբլեմը լինի, լուծես այդ պրոբլեմը, հաճույք ստանաս։ Ընդ որում այդ իմ շատ եմ ասում, հաճախ եմ ասում, դա իմ ես իմ փորձով եմ դա տեսել, որ երբ որ մի պրոբլեմ լուծում ես, քեզ թվում է այս պրոբլեմը լուծեմ ու վերջ, բայց դրանից հետո գալիս է երեք հատ նոր պրոբլեմ։ Այո։ Եվ կարևորն է նա, որ հետևողական աշխատանք լինի, որ այդ պրոբլեմները լուծվեն։ Շատ շնորհակալ եմ։ Ձեզ Աստված ուժ տա, որ կարողանաք հասցնեք այն, ինչ որ դուք ուզում եք։ Գիտեք ինչ, իրականում այո, Աստված, բայց տվյալ դեպքում մենք ուժը ձեզանից ենք ստանում։ Հիմա այն որ դուք տենց կողքին ենք։ Շնորհակալ եմ շատ։ Այն որ դուք տենց ժպտում եք, դա հավատացեք, մեզ շատ, շատ մեծ, շատ ավելի մեծ ուժ է տալիս, քան դուք պատկերացնում եք։ Հա, տենց անակնկալ ենք արել։ Ժպտում եք։ Նորմալ է։ Տենց միշտ բոլորի դեմքը ժպտով լինի։ Իսկ դուք թոշակ ստանում եք։ Ստանում եմ, բայց գիտեք, ես անկախից չեմ ստացել, ես նոր պետք է ստանամ։ Խնդրում ենք, այդտեղ լրացուցիչ գումար է, էլի ինչի եք կորցնում։ Օրինակ։ Ձեր ընտանիքում կներեք, մենակ եք ապրում, հա։ Իսկ որ այդ նույնը սուպերմարկետից առնեք, ավելի թանկ է նստում։ Օրինակ, միրգ ենք գնում, բանջարեղեն թանկ է նստում, դրա համար ես շուկայով եմ օգտվում։ Բայց գոնե խանութից ինչ որ բան առնում եք, չէ՞։ Խանութի գոնե առևտուրը ընդերից անեք, էլի տոկոսով, տոկոսով կգա։ Չի կարելի հանել 10, գոնե կանխիկ շուկայից գնել։ Չէ, կարելին կարելի է, բայց նկատի ունեմ, բայց դրանից արդեն հետ վճար չի երևում, որովհետև դուք երբ որ տանում եք այնտեղ վճարում, համակարգը ձեր գնումը չի տեսնում։ Գոնե 10,000 գնա շուկա։ Իմիջիայլոց հիմա նաև խանութներ են հայտնվում, որոնք բան են անում, որոնք տենց մին բանջարեղեն են վաճառում եւ անկանխիկ են անում։ Իհարկե դեմ չեմ, այնտեղ երևի, բայց գինը, երբ որ հարկը մեջն է ալնում, գինն էլ մի քիչ բարձրանում է, էլի, երևի այդ տրամաբանությունը կա, բայց նաև մենք նաև ինչ ենք այդ մեր քայլի մեջ մի քիչ համար էլ ա լավ, որ մենք իրանցից գնում ենք, չի՞ որ ամեն մեկը բերում ա։ Համաձայն եմ, համաձայն եմ։ Գոնե մի 10,000 ես իրավունք ունեմ, չէ՞, հանել։ Բայց հիմա ամբողջ միտումները ամբողջ աշխարհում էլ գնում են, որ նույնիսկ շուկայում եւ այլնում, այսինքն առևտուրը, որ ասում ենք ստվերային տնտեսություն, իհարկե փոքր հատված է շատ, բայց դա էլ է ստվերային տնտեսություն։ Մեր խնդիրը ինչ է, որ մենք իրական այն հարկերը, որոնք պետք է օրենքով վճարվեն, գեներացնենք, կուտակենք միտեղ, այդ թվում վերադարձնենք, ինչի հաշվին ենք մենք թոշակը ավելացնում։ որովհետև հարկային եկամուտները աճում են։ Այսինքն պետական բյուջեի եկամուտները աճում են, մենք նայում ենք եւ այդ թոշակները ավելացնում ենք, դրա համար այդ կարևոր գործիք է։ Ես ուրեմն հետ վճար չեմ ստանա, եթե 10,000 հանեմ, հա, ասենք։ Չէ, ինչ չէ, ձեր խանութի ինչքան առնե, այդ տոկոսի չափով կստանա։ Այսինքն հիմա 22% է, 22% է, այնտեղ բան կա, այսինքն ինչքան կանխիկով անեք, դրա համեմատ կստանա, ներողություն, անկանխիկով ինչքան անեք, դրա համեմատ կստանա։ Այսինքն ինչքան շատ անկանխիկ ծախսեք, այնքան շատ կստանա։ Բայց 10,000 կարող եք հանել, հիմա ինչքան է դառնալու ձեր թոշակը։ Դե ես 60 եմ ստանում։ Հիմա կստանաք 70, այսինքն եթե 10 հանելու եք, այն մյուս 60-ը անկանխիկ խանութից առևտրի մասին է խոսքը, որ խանութից առևտր։ Խանութից ես կգնեմ, պարզ առանց խանութի։ Այսինքն ինչքան անեք, դրա դիմաց կարող է 1000 ստանաք, կարող է 2000, կարող է 5000, մինչև մեր հաշվարկներով մինչև 10,000 հնարավոր է։ Բայց եթե ամբողջական լինի։ Բացատրեցիք, ես այդ մոմենտը։ Ամեն կարելի է։ Բայց քարտով ստանում, քարտով եք, չէ՞ ստանում դուք։ Նորը, հա, ես քարտով ունեի, որտեղ ինձ հարմար է։ Դե գիտեք, իրականում բոլորս էլ այդ փուլը անցել ենք, որովհետև բոլորս էլ այդ փուլը անցել ենք։ Չգիտեմ, էլ առաջի անգամ, դժվար կլինի անկախ։ Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Լավ եք։ Ո՞նց է ձեր տրամադրությունը։ Կարելի է նվիրեմ մեր սրանից ձեզ։ Իմ ձեռով փակցնեմ։ Սազում է ձեր շորի հետ իմիջիայլոց։ Աշխատանքի եք գնում։ Լավ է ձեր գործերի տրամադրությունը։ Տրանսպորտը ո՞նց է աշխատում։ Աշխատանքային օրերին, բայց ավելի բարդ է, չէ՞։ Նոր մի տիկին բողոքում էր, որ բան է, երկար է ճանապարհը, ավելի, այսինքն դանդաղ է, գնալով ավելի դանդաղ է շարժվում տրանսպորտը։ Հիմա մենք էսա տրոլեյբուսները, պարոն Փամբուխչյան, տրոլեյբուսները ե՞րբ են գալիս։ Արդեն դուրս են գալիս։ Քանի հատ էին։ 45։ 45 հատ տրոլեյբուս։ Հա, 45 հատ տրոլեյբուս գալիս է։ Ենթադրաբար մինչև Իսկ 200 հատ ավտոբուսը ե՞րբ են գալիս։ Կառավարության հետ է աշխատում։ 200 հատ ավտոբուս։ Կառավարության օգնությամբ։ Հա։ Ներեք, բա մեր կանգառները ե՞րբ են սարքելու։ Կանգառները ե՞րբ են սարքելու։ Երբ գնում ենք, այսինքն ինքը ծրագիրը մայրիկ ջան, շարունակական է։ Հիմա տեսեք, Մի երկու տեղ տեսա կանգառներ, լավ։ Շարունակական ծրագիր է։ Ստեղ խնդիրն էն է, որ Երրորդ մասում մի հատ ավտոբուս չկա։ Ես կանգնում Հա։ եմ։ Այո, հենց կենտրոնն է, էլի, Նժդեհի Այն օրը երրորդ մասում քայլել ենք, բայց կանգառ չենք մտել, չենք տեսել։ Կանեն, հերթով կանեն։ Չէ, գոնե մի աթոռ դրվի, որ երկար է սպասում, դժվար է էլի ոտքի վրա կանգնած մնալը։ Անկեղծ ասած, ունենք տրանսպորտի սառնավորության հարց, բայց հիմա տեսնում եք։ Չէ, կանգառների մասին ասում։ Կանգառը, մեր կանգառում չկա Նժդեհի վրա։ Հերթով կանեն։ Հերթով կանեն։ Ամենավատ կանգառը։ Հենց կոնկրետ որտեղին եք Հենց ասում։ Նժդեհի կենտրոն դեպի հայրենիք։ Հրապարակ, հրապարակ։ Հրապարակի։ Հա, վայ այն բանի, այն մեծ կանգառը, հա։ Սևանի շենքը կիմանաք։ Կինո Սևանի, կինո Հա, կինո Սևանի մոտ, դեպի Հա, դե այնտեղ հայրենիք։ երբեք էլ ճիշտ եք, չի եղել։ Ես Երբեք չի ես երկար ժամանակ այդ կանգառից եմ գործի գնացել։ Այնտեղ շատ մարդ կա, որ Այ։ օգտվում է, բայց Այ։ մի հատ անգամ գոնե պետք է։ Բայց այնտեղ գիտեք ինչ, այնտեղ իրական ուրիշ պրոբլեմ կա։ Հա։ Այնտեղ կանգառ դնելու տեղ էլ չկա։ որովհետև մայթը նեղ է, որ կանգ առ դնենք, այնտեղ էլ անցնելու տեղ չի լինի, դրա համար չի դրված։ Կանգնած մնա։ Ես այնտեղից երևի 7-8 տարի այդ կանգառից եմ գործի գնացել, երբ որ հայկական ժամանակում էի աշխատում, այնտեղից նստում էի Սուրբ Սարգիսի մոտ իջնում էի։ Այնտեղ կանգառի տեղ ուղղակի չկա, որ կանգ առ դնեն, մայթը կփակվի։ Բա ինչ անենք, սենց Դե ուրիշ լուծում ա պետք մտածել։ Կանգնած մնա։ Հա, այնտեղ ուղղակի կանգառի տեղ չկա, այն բանի, Կինոսևանի մոտի կանգառի մասին ասում տիկինը։ Ես այդտեղից եմ, այն ժամանակ բանից, որ ապրում էի երրորդ մաս, այդտեղից էի գործի գնում։ Ու միշտ այնքան շատ մարդ ա տեղը լինում։ Ամենաբազմամարդ կանգառներից մեկն է։ Նույնիսկ մարդիկ, որ կանգառում հավաքվում են, էլ մայթով քայլելու համար տեղ չի լինում։ Այն դիմացի խանութի մուտքերը, բաները լրիվ փակվում է։ Բայց այնտեղ իսկապես կանգառ դնելու պետք է տեղափոխվի կանգառը ուրիշ տեղ, բայց մարդիկ սովորել են, էդ էլ է, միշտ գնալու են այնտեղ են։ Բայց հիմա այս ավտոբուսը երրորդ մաս է գնում։ Ոչ, Բանգլադեշ։ Պարոն վարչապետ, այս ավտոբուսը գնում է դեպի Հաղթանակ։ Գնում ենք դեպի Ճիշտ է, Հաղթանակ գյուղ նկատում, հա։ Դեպի Հաղթանակ թաղամաս։ Էս ինչ ճիշտ ավտոբուս ենք։ Մենք սենց արեցինք, ասցինք դուրս եկանք կանգառ, ասցինք որ ավտոբուսը առաջինը գա, այդ ավտոբուսը նստում ենք։ Հետո բանով չվացուցակով նայեցինք, այս մեծ էր, բոլորով կտեղավորվեինք։ Նախորդը փոքր էր։ Վատ արագություն չի, պարոն վարչապետ, ուղղակի մենք կարողանանք ամբողջությամբ գցել ավտոբուսի արագությունը, Որտեղից է գալիս այս ավտոբուսը։ Նոր-նորից է։ Հա, դե կարող է մասիվում առավոտը երևի մի քիչ։ Դե մասիվի բանը միշտ խցանում է։ Հիմա այս ավտոբուսների կոնդիցիոներները աշխատում են նորմալ։ Այս բանի հիմա միացրած անդրացուցիչները, ամռանը արդեն հովացուցիչ։ Հələ բայց էսա տուգանելու են, եղբայր, հələ նայ ինչ նկար ա կախած։ Դե մտնայ, եղբայր, դե մտնայ, դե մտնայ։ Լավ նշան է։ Տեսա՞ք բայց։ Այ քեզ բան։ Հա, հետաքրքիր է։ Սենց բաներ փաստորեն դեռ հələ կա։ Բարև ձեզ։ Չհասցրինք ձեզ բարևենք։ Դե մենք դեպի Հաղթանակ ենք գնում։ Մի րոպե, էս որտեղ ենք։ Մենք հիմա շուկայի մոտ ենք, պարոն վարչապետ։ Հա, դե թեքվենք, իջնենք։ Թեքվում ենք, չէ՞։ Թեքվում է դեպի Հաջորդ կանգառին իջնում։ Բարև ձեզ։ Եկեք համեցեք, նստեք։ Եկեք անցեք, անցեք։ Լավ եք։ Լավ է ձեր տրամադրությունը։ Մի հատ նվիրեմ, շատ լավ։ Որ ձեզ ժպտալով տեսնում ենք, լավ։ Քո անունը ի՞նչ է։ Էլեն ջան, լավ ես։ Մի հատ քեզ սենց, մի հատ էլ սրանից։ Այ սենց կարաս գիտես ինչ ան։ Այ սակին սենց չէ, լավ չի լինի։ Դուք ավելի հարմար կգտնեք։ Հա, տենց է։ Ինչը ուղիղ եթերը։ Չէ, մենք գաղտնի կպահենք, ոչ մեկին չենք ասի։ Բա ինչի՞ չես նստում։ Այդտեղ հասցրեցիք շփվել, խոսացիք աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի հետ։ Ամենաճիշտ տեղն եք նստած դուք։ Հիմա ոչ մեկ ձեր ոչ մեկի ավելի շատ հարցեր ենթադրում եմ չունեմ։ Առողջապահության նախարարն էլ աստեղ։ Ահա, ինչ է, ինչ պարզվեց, այդ հարցերը լուծվեցին, քննարկեցիք։ Իրա կլինիկան ունի, Շատ լավ։ Յորգին, Էլենի հետ եւ գալիս է Երևան գնում է, ուզում է ստեղ է կլինիկա բաց։ Հոյակապ է։ Հիմա այս ապահովագրության համակարգը նաև ներդրումների համար ոլորտում շատ մեծ հնարավորություններ է բացում, այնց որ շատ ուրախ ենք, շատ ուրախ ենք։ Այն օր էդ ենք ասում, որ առողջապահությունը ուզում ենք, որ ինդուստրիա դառնա Հայաստանում, որը Հայաստանի քաղաքացիների համար լավ է, բայց նաև շատ մեծ առողջապահական տուրիզմը կզարգացնի, Հայաստան մարդիկ կգան իմանալով, որ լավ առողջապահական համակարգ է։ Լավ եղեք։ Շնորհակալ եմ շատ։ Չէ, բայց մի քիչ շենքերին մոտենան որ, էլի։ Այն խաչմերուկին նման տեղ կա, որ մի մուտքը մտնում է շուկա, մի մուտքը այգի է մտնում։ Հենց այդտեղ է։ Ահա։ Ինքը միշտ շատ մեծամիտ է եղել, այն խաղի շատ մեծամիտ է։ Դուր։ Յա։ Չգիտեի։ Մի հատ էլ այդ թխվածքը։ Չէ, թխվածքը։ Սա էլ ձեզ, էս էլ սուրճ կխմեք։ Հա, ոչինչ, էդ էլ կտակ ուրիշ։ Էդ էլ կտակ ուրիշ, բա ձեզ, մի հատ էլ։ Հա, իջնի։ Սա էլ ձեզ սուրճ կխմեք։ Մայրիկ ջան, լավ բան երբեք շատ չի։ Ճիշտ է։ Բարև ձեզ։ Դուք գնում եք թե գալիս։ Ես հատուկ ձեզ տենալու համար։ Բա ինչ գիտեիք ստեղ։ Նայում էի, նայում էի։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Մի հատ նվիրեմ ձեզ։ Իմ ձեռքով։ Տավուշի մարզից եք։ Չինից եմ։ Բա մենք էլ գալու ենք ձեր մոտ։ Դե ուրեմն կգաք։ Ճանապարհները կառուցվել է ձեզ։ Հրաշք։ Ասեք որ Էդ չի հասնում։ Հասնում է, բա ուզում եմ ճանապարհից մի քիչ էս կողմ գանք, նոր խոսանք։ Հիշում եք, որ եկանք նախորդ երբ էր ընտրություններից առաջ, խոստացանք, որ կկառուցենք Չինչինի ճանապարհը։ Այդ խոստացանք, բայց կառուցեցինք Չինչինից մինչև Նավուր, Նավուրից մինչև Թթուջուր, հետո Նավուրի խաչմերուկից մինչև Գանձաքար։ Հիմա քանի ճանապարհ Դե հա ունենք։ ունենք էլի։ Էս էլ Պրիտոմ ասեմ, որ ես ձեր վստահված անձն եմ, անկախ Մայլայի։ Հա, ուրախ եմ, շատ ուրախ եմ։ Բայց չի Եղել եմ նաև ձեր հագուստը հաստատ չի կպնում։ Եղել եմ նաև Ավինյանին և 51% ձայն եմ բերել, նենց որ ինձ վրա հույս դրեք։ Շատ, շատ լավ, շատ լավ։ Հույս դրեք։ Լավ եք դուք։ Լավ է ձեր, կարելի է ձեզ նվիրել։ Իմ ձեռով փակցնեմ։ Կլինի։ Այ, այ, այ այստեղ, էս հարմար է շատ, այ սենց։ Մերսի։ Լավ եղեք, լավ օր ձեզ։ Բարև ձեզ։ Բարի լույս ձեզ։ Ոնց եք։ Ոնց է ձեր տրամադրությունը։ Ուրախ եմ։ Բարև ձեզ։ Այդ կարևոր է։ Գիտեք ինչ, եթե նույնիսկ դժվար է, պետք է բան անել։ Լավ է տեսնել, բայց ոչ թե տեսականորեն, այլ ցանկացած հարց իր լուծումը ունի։ Պետք է կենտրոնանալ լուծման վրա եւ գնալ լուծման։ Ասենք, ամեն մարդ պիտի մնա իր գործում, չէ՞ միշտ։ Այո։ Ունենա իր գործերի, իր բիզնեսի, իր առևտրի։ Իսկ թե դուք շատ կողմնակիցներ ունեք, իմացեք։ Շնորհակալ եմ։ Սա ձեզ։ Շնորհակալ եմ։ Սա ձեզ։ Ինչքան դիմանանք այս դժվարությունը։ Մի հատ ասեք, էլի, այդ ձեր դժվարություն։ Հիմա գալիս եմ, էսա մի րոպե էլի գալիս եմ։ Մի հատ խնդրում եմ, դժվարությունները ասեք, մենք էլ լավ հասկանանք, որ կարողանանք ավելի լավ զբաղվենք դժվարությամբ։ Գործ չկա։ Առևտուր չկա։ Հələ էս ձեր խանութն է։ Շատ լավ խանութ է, պիտի առևտուրը, ի՞նչն է պատճառը, որ չկա։ Չի գալիս։ Ինչի՞։ Կարող է շուկան, մի ժամանակ առևտրի շատ մեծ հատվածը Մալաթիայի շուկայում էր։ Կամաց-կամաց տեղափոխվում է տարբեր խանութներ, ինտերնետ եւ այլն եւ օրինակ ինտերնետում վարագույրի վաճառք կա։ Շատ։ Instagram-ի էջ ունեք։ Այո, ունենք։ Value Instagram-ի էջ։ Ո՞րն է լուծումը հարցի։ Ինչ պիտի անի կառավարությունը։ Հարկերը շատ է, շատ են Ինչքան է, վճարներ ինչքան է անում։ հարկ։ Ես գիտեք հիմա ափսոս համակարգիչս մոտս չի։ Ես անընդհատ ստանում եմ միջին հարկային ծանրաբեռնվածությունը փոքր եւ միջին բիզնեսի եւ իմ գոնե տպավորությամբ այդքան էլ շատ չի, եթե դուք օրենքոյ տված հնարավորություններից օգտվում եք, ինչի մասին է խոսքը, ձեռքբերումների նվազեցումը մինչև 1% նվազեցնելու հնարավորություն կա։ Շատ դեպքերում ուղղակի մեր մոտ սովորություն է, որ չձևակերպած, չփաստաթղթավորված ապրա։ Փաստավորենք, մենք անում ենք, աշխատում ենք, հաշվիչները դրված է։ Չէ, չէ, այդ չեմ ասում, այդ չեմ ասում։ Այս ապրանքները, որ բերում եք, չէ, իրանց Ունենք դոկումենտներով։ Բա պետք է նվազեցնեք, ընդամենը 1% հարկ է, դրա շատը լինելը ո՞րն է։ 1% չի, շատ է լինում։ Չի կարող ավելի շատ լինի, եթե օրինական ձեռք Քաշ ենք մուծում, շատ թանկ է գալիս քաշը։ Այդ տրանսպորտի ծախսն է։ Այդ տրանսպորտի ծախսն է։ Բա դե էլ է, մենք ենք մուծում, չէ՞։ Հա, դա էլ է նվազեցվում։ Դա հոս նախկինում իմիջիայլոց օրենքում չկար, մենք մտցրինք օրենք, որ կոմունալները կարան։ Աղբնաջուրն է, էս մի փոքրիկ տեղին ամիսը 3000 աղբ եմ մուծում, երկու օր, երեք օր մեկ աղբ չի թափվում։ Հիմա ես ձեզ էլի մի քանի տեղ արել եմ սա։ Ես դա գիտեք ինչ, ես օրինակ մի տեղ Աշտարակում տենց դեպք եղավ, ես հետո խնդրեցի գնան կոնսուլտացիա անեն եւ գնացին կոնսուլտացիա արեցին, հետո ինձ հարկայինից ասցին, որ իրանք շատ ավելի շատ են վճարում, քան ունեն հնարավորություն նվազեցնելու։ Հասկանում եք, ձեզ խնդրում, չէ, նաև մեր գործն է, որ մենք մարդկանց ներկայացնենք։ Գիտեք ինչ, այդ ձեր ասածը պետք է հաշվապահ ունենանք, հատ ունենք չնայած, բայց պետք է անհատ լինի, զբաղվի ամբողջ մեր այս հաշվարկանի, որ այդ ձեր ասած 1%-ը լինի։ Իսկ այդ մենք այդ հնարավորություն Բայց կներեք, բայց հիմա ձեր վճարածի մի մասը դնեք այդ բանի վրա, համ ձեր բիզնեսը ձեզ համար կլինի ավելի կանխատեսելի, համ ավելի քիչ կվճարեք, համ ավելի շատ եկամուտներ կունենաք։ Ասած օրենքով որ մենք շարժենք, նախ էլ իմ տարիքս էլ չի հերիքում, որ ես այդ ձեր ասած թվերը, չգիտեմ, Ասցիկ ձեր տղան ա զբաղվում։ Հա, տղաս ա զբաղվում։ Բա թող զբաղվի։ Բա այդ հնարավորությունը 1% ա ընդամենը, հասկանում, հա, իհարկե։ Էկոնոմիկայի նախարարին ճանաչում եք հուսով։ Այո, բոլորին էլ ճանաչում ենք։ Շատ բան չկա այն։ Ձեր այն հաշվապահ, ում որ դուք վճարում եք, որպեսզի Սենց թե ինձ վճարում են։ Եւ այլը կազմեք։ Ընդամենը ինքը վերցնում է այս ձեր փաստաթղթերը, վարձակալության պայմանագիր եւ դուք ծախսեր եք։ Կոմունալ ծախսերը, աղբի վճարը, էս նվազեցնում եք։ Բոլորը արվում է, բայց մեր առևտրի համար դա էլի բավականին շատ գումար է։ Չէ, կներեք, դուք այդ տոկոսը տալիս եք ձեր առևտրից։ Այսինքն ինչքան քիչ է այդ առևտուրը, առևտուրը 10,000 դրամ է, 1%-ը 1000 դրամ է, առևտուրը 100,000 դրամ է, մի տոկոս, չէ, կներեք, այս ինչ է, մի րոպե, 1000 դրամ է, 1%-ը 100 դրամ է, առևտուրը 100,000 դրամ։ Կներեք, էլի, ոնց կարա 100,000 դրամ առևտրի 1000 դրամը շատ լինի։ Ոնց կարա լինի։ Բայց մենք 1% չենք մուծում, 1.5 կարծեմ։ Դե նկատի ունեմ։ Բերեք տեղը, հաշվապահին տալիս ենք, աղբը հանում ենք, ջուրը հանում ենք, հոսանքը հանում ենք։ Բայց 1.5% հարկ էլ չվճարեք։ Դուք ասում եք 1.5% ենք վճարում։ Մեր մանր բիզնեսի համար դա, չգիտեմ, մանր բիզնեսի Հələ կներեք, մեկ ներողություն եմ խնդրում, էլի 100,000 դրամի համար 100,000 դրամի առևտուր եք արել, 1500 դրամ պետք է հարկ վճարեք, դա շատ է։ 100,000 դրամին ես 70-80 հազարը դրել եմ ապրանքի։ Ես 35 տարի առևտուր եմ անում։ Շատ լավ, շատ լավ։ Այդ եղավ 30% շահութաբեր բիզնեսը։ 35 տարի ես աշխատել եմ ընտանիքով, ամուսին, հետո երեխաներով։ Աշխատել ենք, այդ մի քանի բանը հավաքվել է։ Հիմա եթե իմ այդ հինը չլիներ հավաքված, մենք չենք կարող այս պայմաններում առևտուր անել։ Ձեր ասած 1000 ներողություն էլ, եթե սխալվեմ, ինձ խնդրում եմ ուղղեք։ Ձեր ասած թվերն եմ ասում։ 100,000 առևտուր եք անում։ 1500-ը վարձն է, հարկն է, 70,000 դրամը բանն է, կտորն է, լավ, պլյուս դարձնենք 25,000 դրամը, այսինքն ձեր բանն է, ձեր շահույթն է։ Իսկ ոչինչ, որ Կներեք, 1000 ներողություն, աշխարհում 20%-անոց շահույթ տվող բիզնեսը Համարվում է հոյակապ բիզնես։ Բայց շաբաթը որ լինում է, ամբողջ շաբաթ այդ 100 հազարն էլ չի արվում։ Դե բայց Դե այդ դեպքում չեք վճարում։ Հա, հարկը չեք վճարում, հա, բայց փողը վճարում։ Մուծեցինք, բայց տեղը մուծում եմ, հոսանքը մուծում եմ, հա, ջուրը մուծում եմ, աղբը մուծում եմ։ Հա, ընդունեցի։ Օրերով, շաբաթներով 100 դրամ ստեղ առել, ընդունեցի։ Հաշվիչը մեկ-մեկ խփում եմ։ Ասում եմ, ամոթ։ Դե հիմա ձեր կարծիքով կառավարությունը ինչ անի, որ ձեր առևտուրը լավանա։ Քչացնեն հարկերը։ Էլ ասում, էլի 1005, լսեք, հարկը տալիս եք, երբ որ կներեք, ներողություն, հոսանքի փողը չենք կարա պակասացնենք, որովհետև հոսանքը բան է կանում։ Այսինքն այդ 100 հազար դրամի մեջ 1500-ը դուք քանի տարեկան եք, մի րոպե, մի րոպե։ 69, 68։ Դե 1500 դրամ, հիմա դուք առողջության ապահովագրության շահառու եք։ Այսինքն Աստված տա ձեզ առողջություն, բայց եթե հանկարծ կարիքը ունենաք, այսինքն այդ հարկով մենք ձեզ համար ապահովում ենք առողջություն։ 10000 դրամ եղավ, էս մի ամիսը, որ այդ ապահովություն եղավ, կներեք, կներեք։ Բա մինչև այդ հավաքում ենք փողերը։ Բա մինչև այդ, բա 2017 թվի համեմատ 2025 թվականին պետական բյուջեի եկամուտները 135%-ով աճել են։ Դե հիմա եկեք այս տոկոսները, այս բյուջեի հաշվարկը ես չեմ կարող անել, բայց ես իմ ընդհանուր ասեմ, դժգոհ ենք։ Կարելի է, պարոն։ Համեցեք։ Դուք 1.5% հարկ եք տալիս, որպեսզի ստանաք 4 միլիոն դրամ, եթե կարիք լինի, կամ 2 միլիոն կամ 100 հազար դրամ, որպեսզի կարիք լինի մի օր առողջապահական ապահովագրության, դուք դրա դիմաց վճարեք 0%, որպեսզի ստանաք 20 հազար դրամ ավել կենսաթոշակ։ Ոչ միայն դուք, այլ 6-700 հազար մարդիկ։ Եվ ընդհանրապես 1.5% հարկը, 1.5% հարկը դուք վճարում եք։ Մենք ենք ձեզ շնորհակալ, որովհետև դուք ձեր հարկով եք դա ապահովում։ Բայց դուք հաշվում եք մեր 100 հազարի մենակ հարկը 1%-ը կամ 1.5%-ը 1000, 1500։ Չէ, բայց մենք ենք ձեզ շնորհակալ։ Բայց տեղի փող ենք տալիս, ամեն ինչ ենք տալիս։ Չէ, դա բա բիզնես է, բա ինչ եք ուզում։ Բիզնես չկա, պարոն վարչապետ։ Մեր ասելն էլ դա է, բիզնես չկա։ Ինչի՞ չկա բա։ Շատ քիչ։ Ինչի՞ չկա, եկեք այդ հասկանանք։ Ինչ է, դե արդեն դուք Ինչի՞ չկա։ Ես չեմ կարող ասել։ Եթե լիներ այդ 1.5-ը, հա, բայց կարող է ինտերնետ հարթակների պատճառով է ձեր առևտուրը նվազում եւ այլն եւ այլն։ Դե բայց բիզնեսը պետք է մի հաշվեք, որ մենք օրական 100 հազար անում ենք։ Ոչ, կարող է ամբողջ շաբաթը 10 հազար դրամ չանեմ առևտուր։ Այսինքն խնդիրը հարկի տոկոսը չի։ Իհարկե, ընդհանուր, հա։ Առևտրի ծավալն է, որովհետև հարկը գոյանում է առևտրից։ Ամեն ինչը թանկ Եվ ձեր ներողություն, ձեր ասածից հենց երևում է, որ ձեր առած ծախսերի մեջ հարկը չնչին տոկոս է, չնչին տոկոս է։ Այսինքն դուք բանի, դուք ասում եք տարածքի վարձը, որը կառավարության հետ կապ չունի։ Դուք ասում եք հոսանքի փողը։ Դե հիմա ամեն ինչը չկապենք կառավարության։ Մենք ապրում ենք այս երկրում, բա պետք է տանք, այդ մարդը ինձ պարտական չի։ Այո, տարածքը տա ինձ, ես գումար չվճարեմ։ Մեր ասած ընդամենը դա է, որ այդ վճարած պայմանական 1500-ի դիմաց մենք ձեզ ապահովում ենք առողջության ապահովագրություն, ապահովում ենք ավել կենսաթոշակ, եւ հիմա ձեր ասածի շուրջ կմտածենք ինչ անենք, որ ձեր առևտուրը նպաստենք, որ շատանա։ Մենակ 1%-ը կեսը չէ։ Շնորհակալ ենք։ Մեր, ահա, տեսեք, այ տեխնոլոգիաներից օգտվում եք, դա էլ շատ կարևոր է։ Ավել պակասի համար էլ մեզ կներեք, ավելի շատ կմտածենք ինչ անենք։ Կնայեմ ես ձեր էջը։ Ինչքան լայք ունի էջը։ 1369։ Բարև ձեզ։ Համեցեք։ Ճիշտ եք, բա եկել ենք, որ մի հատ մեր աջակցությունը ձեզ։ Շատ շնորհակալ ենք ձեզանից ամեն ինչի համար։ Ձեզ նվիրեմ սրանից։ Անպայման, բա իհարկե։ Գործի տեղից եկել եմ, որ գործը թողեմ, վազել եմ, որ ձեր բաճկոնը հաստատ չի կպնի ձեր։ Պարոն վարչապետ, Բաքումս իրանց գյուղից է, հայրականություն է։ Տուն ունեք այնտեղ հիմա։ Եղբայրս ա մնում։ Ինչ են պատմում իրանցից։ Նորմալ է, ամեն ինչ նորմալ է։ Ես ուղղակի մի խնդրանք ունեմ։ Համեցեք։ 14 թվականին դիմացը չփակենք խանութի։ 14 թվականին կարող է մի երկու հոգի պատգամավորներից առևտուր անեն, էլի։ 14 թվականին առու վաճառքի ժամանակ ես խաբվել եմ, առաջի ատյանի դատարանով կրել եմ դատս։ Որտեղ ինչ եք վաճառել։ Ահա գնել եմ ու հաշվել եմ։ Ինչ։ Բնակարան։ Որտեղ։ Ստեղ։ Հա։ Ես դատս կրել եմ ու հարկադիր կատարողական ա գնացել թերթիկս եւ մնացել ա Հաղթել եք։ Հա, այո, հաղթել եմ։ Որ տվել եմ գումարները եւ ինձ բնակարանը չեն տվել։ Իսկ հիմա գնացել է կատարողական սեփականության հետ խնդիրներ ա եղել, ուղարկել են սննկներ Արման Սարգսյանի մոտ ա իմ գործերը։ Առ այսօր ես խնդրում եմ ձեր միջնորդությունը, ես փողոցը չմնամ։ Խնդրում եմ միայնակ Դատարանի վճիռը կա։ Այո, Արման Սարգսյանի մոտ ա ամբողջ Տիկին Գալյանը ստեղ չի, Արման Սարգսյանը կատարողն է, հարկադիր։ Չէ, սննկների կառավարիչն ա, խնդրում եմ ձեզ։ Բայց մի րոպե, բնականի հետ ինչ կապ ունի սննկի Դե ինձ սեփականացման խնդիր ա եղել, ուղարկել են, որ իրանք զբաղվեն այդ գործերով։ Խնդրում եմ ձեզ։ Տիկին Դավոյանը ուր ա։ Միայնակ եմ, շաքարով հիվանդ, խնդրում եմ ձեզ, որպես մի մարզի մարդ, խնդրում եմ ձեզ։ Պարոն վարչապետ ջան, հազար ներողություն եմ խնդրում, էլի խոսքը Իրար հետ եք, Չէ, արդարադատությանն ա, բայց էլի խոսքը վերաբերվում։ Տեսեք, ես իրապես ողջունում եմ, որ դուք չեք խառնվում էլի դատական համակարգին եւ դա շատ լավ է, բայց սենց հարց է առաջանում, եթե քաղաքացին գնում է դատական ճանապարհով, վճիռը բերում է ու վճիռը չի կատարում, հարկադիր կատարում է, քննիչները ձգձգում են, պարտադիր կատարում են, վճիռը չի կատարվում, ու տենց օրինակ կա։ Իսկ դա ում դիմենք այս դեպքում։ Մեզ պետք է դիմեք, որովհետև հարկադիր կատարման ծառայությունը կառավարության համակարգի մեջ է։ Հիմա մենք որ Տիկին Դավոյան, երկու գործ ունենք հարկադիր կատարման ծառայության հետ։ Երկուսը կոորդինատներ։ Չէ, չէ, մի րոպե, պետք չի, մի հատ պարզենք ինչ ա նոր, հələ շնորհակալությունը հետո կասեք, էլի։ Մի հատ երկուսի կոորդինատներն են ու կփոխանցեք Տիկին Գալյանին։ Տիկին Գալյանը հիմա ոնց որ մեզ հետ չի, արդարադատության նախարարին, խնդրում եմ շնորհակալություն մի ասեք, մի հատ հասկանանք լուծվող կլուծվի, կասեք շնորհակալություն։ Հաճույք է։ Էս աստեղ է։ Էս էլ ձեզ հագցնեմ։ Որ խնդրեմ մի հատ էլ Հա, իհարկե, իհարկե։ Սա էլ ձեզ։ Ասացեք, ես հատուկ նայեցեք։ Ինձ մեկ հատ էլ տվաք, կտաք մի հատ էլ։ Հա, իհարկե։ Ուզում եմ նկարվեմ ձեզ։ Հա, էս աստեղ էս չէ։ Բայց ինձ շատ է կարոտել ձեզ։ Շնորհակալ եմ շատ։ Մի հատ էլ տվեք, պարոն Փաշինյան։ Էսա ձեզ նվիրեմ մի հատ սրանից, սպասեք, տեսնենք։ Էսա եղբայր, մի վայրկյան։ Այստեղ է։ Պարոն Փաշինյան, տվեք, ինձ էլ տվեք, էլի։ Խնդրեմ եղբայր, խնդրեմ։ Շնորհակալություն։ Եկեք դիմացի ժողովուրդը։ Էսա, էսա, հետո բոլորը կհասցնենք, եկեք։ Եղավ։ Բարև եղբայր, ոնց է։ Վարչական Յա, բարև։ Ղեկավարի տեղակալն եմ։ Ուրախ եմ շատ, լավ ես։ Դեռ քեզ եմ նվիրում։ Ինձ էլ եթե կարող եք։ Հաճույքով, հաճույքով։ 10 րոպե դուրս եք եկել վազանական նկար։ Ասեք, ասեք, ինչ ա պետք է։ Գրկեմ ձեզ։ Հաճույքով։ Շատ եմ սիրում Նվիրեմ ձեզ սրանից։ Իհարկե, իհարկե։ Էսա, վայ, էսա, էսա, էսա։ Շնորհակալ եմ շատ։ Վարչապետ ջան, մի հատ գրկեմ ձեզ էլի։ Ուրախ եմ խաղաղության համար, ես Ֆարմայան Արմենի եղբայրն եմ։ Մենք ձեզ հետ ենք։ Արմենը Ֆարմայան։ Հա, ուրախ եմ շատ, շատ։ Լավ եք, հայրիկին կբարևեք։ Լավ ա։ Շատ լավ ա։ Հա։ Էս, էս, մի րոպե, էսա ինքը գործից ուշանում է։ Ուշանում ենք էլի։ Վարժան, դու նկարի։ Մեզ կնկարեք մի հատ պարոն Փաշինյանի հետ։ Օй, օй։ Հա, վարչուհի ջան։ Օй։ Շնորհակալ ենք։ Լավ եք։ Ձեզ լավ եղեք։ Շնորհակալ եմ շատ։ Բարև ձեզ։ Հա, նկարվում ենք։ Սպասի, քեզ մի հատ նվիրեմ սրանից։ Լավ, էս հաստա կուրտկետ։ Հա ջան, մի վայրկյան, մի վայրկյան։ Մի վայրկյան։ Պարոն Փաշինյան։ Հա ջան, էս հա մի վայրկյան։ Հեսա ես կնկարեմ։ Մերսի շատ։ Պարոն Քլոյան, բարև։ Լավ ես։ Հեռուստատեսության եմ տեսել, որ եկել եմ։ Հա։ Մի հատ էլ, մի հատ էլ ինձ նվիրեք։ Հաճույքով, հաճույքով։ Հաճույքով։ Ձեր հագուստը այսենց, այ այստեղից, այստեղից, այստեղից։ Շնորհակալ եմ։ Բարև եղբայր։ Լավ եք, նվիրեմ։ Հատուկ դրա համար։ Շնորհակալ եմ։ Մերսի։ Ես դաժե ցույց տամ, ես 18 թվին ձեզ հետևում եմ մինչև հիմա։ Շնորհակալ եմ, եղբայր։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Լավ, դուք ոնց եք։ Ձեր հետ եմ ելել մինչև Ձեր դեմքը ծանոթ է շատ։ Երևի։ Հա, դրանից մի հատ էլ կնոջս, որ նվիրեմ։ Հաճույքով, եղբայր։ Պահեց, էս էլ մագնիսով է, էլի։ Բարև եղբայր։ Մի հարց ունեմ։ Հարց խնդրանք, հա։ Ասենք Պարոն Փաշինյան, ես Բարև եղբայր։ Բարև, բարև։ Որից մեկը Կներեք, չեմ լսում։ Երեք տղա ունեմ, որից մեկը 44-օրյայի մասնակից է, ու մինչև վերջ մնացել է։ Մի խնդրանք ունեմ, եթե հնարավոր է, թեկուզ պաշտպանության նախարարության պահով, որպեսզի այդ երեխաները, ով որ ծանրաբեռնված ընտանիք է, բնակարանային հարց, իրանք պետական աշխատանք ունեն, ես ոչ աշխատանքից եմ դժգոհում, ոչ էլ վարձատրությունից, բայց բանկերը իրանց հիմիկվա նորակառույց բնակարանները գնային ով որ բարձր են, չեն տրամադրում գումար, որպեսզի իրանք կարողանան վերցնեն այդ Իրենք աշխատանք ունեն, այո, աշխատում են, բան չի չեն վեր տալիս։ Բանկերը շահագրգռ քիչ է աշխատավարձը։ Կասեմ չէ, 400,000-ից բարձր։ Բախի չեն տալիս, պետք է լիքը մարդ տենց ստանում է։ Դուք ճիշտ եք ասում, մենք որ ընտանիքով շատ ենք, 7 անձ ենք տանը։ Մենք, ես ասենք բիզնեսի համար վարկ եմ վերցրել մի փոքրիկ, փոքր քիչ։ Ես հիմա կարողանում Սպասարկման ուշացումներ ունեք։ Չէ, չունեմ։ Ոչինչ նմանատիպ։ Կարող նայում են ծանրաբեռնված եք վարկերով։ Հա, այտենց բան կա։ Իսկ հնարավոր է, որպեսզի ասենք թեկուզ տես զինծառայողներին բան աջակցություն կա, չէ, նմանատիպ։ Հիմա զինծառայող են ձեր տղաները։ Իմ տղան, հա, ծառայող է։ Հիմա ծառայող։ Հիմա ծառայող։ Ատեստավորված է։ Այո, ատեստավորված է։ Բա բարձր էլ աշխատավարձ պետք է ստանա, բա ի՞նչն է խնդիրը։ Աշխատավարձը իրանք վերցնում են, որ ասենք մոտավորապես 80-ից 100,000 է այդ բնակարանն, այդ երկու սենյակ, երեք հատ չգիտեմ, իրանք ես երկու շաբթի օրը նոր բանկել եմ, նորից մտնելու եմ, որպեսզի տան Դե մեր մեջ ասած, գիտեք ինչ, որ շատ անկեղծ ասեմ, մենք սենց դեպքերում ասենք, որ քաղաքացին նամակ է գրում տենց թեմաներով, մենք վերահասցեագրում ենք, որովհետև փողի հարց է, մենք չենք կարող ասենք, այս մարդուն փող տվեք, որովհետև եթե հանկարծ այդ մարդը փողը չսպասարկեց, ով է դրա պատասխանը տալու։ Ես ոչ գումարի համար եմ Հիմա խնդիրը ո՞րն է, որ մտածում եք։ Որպեսզի պաշտպանության նախարարությունով մի հատ կետ ընդունեն, որպեսզի Բայց կներեք, զինծառայողների համար մենք հատուկ հիպոթեկային ծրագիր ունենք ընդունած։ Ինչի՞ չեն օգտվում դրանից։ Ուզում են, բայց Տեղյակ եք այդ ծրագրի։ Հա, պետք է իրանք գնան ստանան եւ մենք որոշակի բան են, սուբսիդավորում։ Ինչ որ պրոբլեմ կա, չեք ասում, թե բանկը հաճույքով պաշտպանության նախարարությունն է ծրագիր է անում։ 5-600,000 է ստանում։ Չէ, ծրագիր ենք անում մենք հիմա։ 450 քանի հազար ստանում է։ Բա այդ աշխատավարձով պետք է Չէ, իրանք հաշվարկ են անում իրենց տոկոսադրուքը մոտ 1000 դոլար։ Ինչ որ մի ձևով անուն ազգանունը գրեք, մենք կպարզենք ինչն է, էլ ինչն ինչոց է։ Պարոն Գաբրիելյան, Հաջան եղբայր։ Մենք սրանից մեր մեքենաների մեջ կախում ենք, մի հատ էլ ձեզ նվիրենք։ Շնորհակալ եմ։ Մի հատ էլ լուսանկարվենք, եթե կարելի է, հա։ Հաճույքով։ Սիրելիս, բարով ես եկել։ Հեսա մի հատ նկարվենք, մի հատ նկարվենք։ Հաճույքով, եղբայր։ Արի առաջ։ Տատի ջան, մի վայրկյան, էլի։ Չէ, թող երեխեք նկարվեն։ Ես այսօր դրան վաղը չկա։ Չէ, դուք էլ կնկարվեք, ուղղակի հերթով, էլի։ Ապրի արևը։ Լավ որ վարչապետ։ Շնորհակալ եմ, եղբայր ջան։ Հաջան, էսա մի վայրկյան, խնդրում եմ։ Տարեկան մարդակու հետ խոսացող։ Հաճույքով, էսա հենց հիմա կխոսամ։ Ձեզ նվիրեցի սրանից։ Տվեք, բայց մի հատ կարամ հարց տամ, 5 րոպե։ Էս ես ուրեմն ապրանքներ էի պատվիրում Ամերիկայից, Amazon, eBay, բայց տամոժնյայի հետ մի քիչ բան է, խնդիր է անում։ Տոկոսը շատ բարձր, ասենք եկամտահարկ, ճանապարհի հարկ, իրար գումարով Եկամտահարկը բանի ներմուծման հետ կապ չունի, եկամտահարկը աշխատավարձի հետ կա, թե ես աշխատող չեմ, Մի րոպե, պարոն Պապոյան, պարոն Պապոյան, ուր է Պապոյանը։ Չէ, ածը բան չունեմ։ Բայց եկամտահարկ չի, ուրիշ հարկ պետք է լինի, ավելացված արժեք։ 37% էր, հետո գումարվավ, գումարվավ, դեռ Իմի նախկինում ավելի քիչ ա եղել, քան հիմա։ Բայց տեսեք, մինչև ԵԱՏՄ մտնելը 13% է, չէ՞, վաստամաշկի։ Անկեղծ ասեմ, էլ այդ տոկոսն որ դուք պրոբլեմը մի հատ ասեք ինչի մեջ է։ Պրոբլեմը նրան է, այն օրը երրորդ մասում տեսա, որ մտաք խանութ, ասես Վալբերիզը ու բանը մեր գործի խփում է, չէ՞։ Հիմա այս տոկոսները Ներմուծման պարագայում բանը եկամտային ինչ որ հարկ կա։ Իմ հարցը գիտեք ինչումն է, որ ապրանք եք պատվիրում, խոսքի Amazon, eBay, տոկոսները գումարվում, դառնում է ընդհանուր հարկը, որ դուք մտածես 45% Բայց գիտեք, չէ՞ մի հատ շեմ կա, այդ մինչև այդ շեմը ոչ մի բան։ Իսկ Վրաստանում 17% է։ Դուք ավելացած արժեքի հարկ։ Չգիտեմ, բանկով հաշվեցի, մաքսակուր, Ես կարամ ձեր հետ առանձին հանդիպեմ մի օր, խնդրում եմ։ 10 րոպե, եթե ձեզ Հիմա որ հարմար է, էլի։ խոստանամ սուտ կլինի, բայց Եթե ինչ հնարավոր թեման է։ որ ասեք, ինչ թեմա է։ Թեման ընդհանուր է, բայց ուզում եմ առանձին Տիկին զրուցեմ ձեր Դավոյանը հետ, իմ հա։ օգնականն է, որ երկու բառով ասեք։ Պրոստը առանձին ուզում եմ ձեր հետ զրուցեմ, որտեղ կլինի։ Եղբայր, հիմա ուղղակի Չէ, հիմա չեմ էլ զրուցի, հա, հիմա չեմ Առաջիկա ամիսներին դա այս ռեժիմի պայմաններում իմ օգնականն է, որ խնդիրը ասեք։ Հա, պարոն, պարոն։ Հա, իհարկե։ Չէ, ինձ տղան։ Իհարկե։ Շնորհակալ եմ, պարոն Խաչիկ։ Ես եմ շնորհակալ, եղբայր։ Բայց մի րոպե, ես ձեզ կներեք, իրան է խոստացել, որ լսում եմ ձեզ։ Նիկոլ ջան, Հա ջան։ դու իմ որդին ես, ես Շնորհակալ եմ։ 70 տարեկան։ Շնորհակալ եմ։ Քեզ հետ պայքարել եմ, որ Շնորհակալ ես գահին նստել ես։ Ես Դաբաղի ինստիտուտում 30 տարի աշխատել եմ։ Այդ թաղամասը մի երեք հարևանով, երեք հարևանով, չորս սենյականոց կվարտիրա զբաղացրել ենք, ոչինչ կառավարությունից չեմ ուզել։ A1 որ թաղամաս։ A2-ը։ Ահա։ A2-ը վերջին Բազմաբնակարան շենքի մասին է խոսքը։ Հա, բազմաբնակարան չի, չորս սենյականոց կվարտիրա է, Դաբաղի ինստիտուտից ստացել ենք։ Թե ինչ տանջանքներով եմ ապրել, դա վերևը Աստված գիտի։ Բայց ուզում եմ երկիրս խաղաղ տեսնեմ։ Ինչ։ Երկիրը խաղաղ տեսնեմ։ Դե Այդքան փառք բան։ Աստծո տեսնում ենք։ Կառավարությունից ոչինչ չեմ ուզում։ Ուզում եմ ձեր ջան սաղությունը լինի Շնորհակալ եմ շատ։ ու պայքարեք հայ ժողովրդի համար։ Շնորհակալ։ Նվիրեմ ձեզ սրանից։ Վախի չէ, ես Այն ձեռով փակցնեմ։ Դե փակցրու։ Բայց Ռուսաստանին ու խոտ մի արեք, իմ հարազատները։ Չէ, ոնց։ Երկրաշարժի թվերից այնտեղ Ոնց, ոնց կարա տենց։ Էսա գնալու եմ Ռուսաստան։ Մենք կապերը պահում ենք շատ։ Վետերանի աղջիկ եմ, հերս պատերազմ մասնակցած։ Իմ պապիկն էլ է Հա։ պատերազմի Մենք մասնակցած։ մեր Էսա մի Ինչքան է թշնամի լինի, Չէ, չէ, թշնամի չի լինի։ Ոնց մեր բարեկամն է, ոնց ինչի մասին է խոսքը։ Խոնարհվում եմ։ Ես եմ խոնարհվում։ Ես շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ։ Լավ է։ Փաշինյան ջան, մենք մի մեծ խնդիր ունենք, ապրում ենք Ռավուս փողոցի ծայրամասում, 250 ընտանիք, 250 շունչ, 50 ընտանիք, շուրջ 25-30 տարի այդ շենքում ենք, ինչ որ պաժառում շենք է, չունենք ոչ մի դոկումենտ, մեռանք դիմելով, Ոնց շենքը չունեք, ոնց չունենք, չունեք։ չունենք, ահա, իրանք գիտեն, Պապոյանն էլ ա Ոնց եկել մեր դա շենքը, մենք Բա մի րոպե, խնդրել այդ ենք, այն ինչ շենք ա, որ մեռանք փաստաթուղթ դիմելով, չունեք։ պաժառում շենք ա եղել։ Հիմա մենք Բնակելի ուզում շենք ենք, ա դա։ Բնակելի շենք ա, 50, 250 ընտանիք։ Ընթացքում չի դա, արդեն 30 տարի մենք այնտեղ Ո՞վ ա ապրում ենք։ հատկացրել այդ բնակարանը Այդ ձեզ։ այն թվերին Այն ժամանակ օրդեր բան եղել, հա։ Չէ, չէ, Բա ամեն ոնց մեկը ա մի տրվել։ տեղից տվել են, այստեղ Առանց թղթի, առանց բանի, հա։ Սկզբից ուրիշ շենք ա եղել, ուրիշ նպատակի Հա։ համար։ Պաժառում շենք, հիմա ապրել ենք, վերանորոգել ենք, մենք էլ ենք ուզում դառնանք ստեյ բնակիչ։ Հիմա ով պետք է այդ հարցը լուծի, Գույքը կադաստրը, թե հարկ քաղաքապետարանը։ Աղբի հարկ լուծենք։ Հա։ Տարածքային է մի հատ նայի, Խուդացյան։ Պարոն Խուդացյան, դες ինչ խնդիրներ կան։ Դիմում ենք տարբեր, մենք էլ ուզում ենք դառնանք Բա ինչ են պատասխանում։ Բա ինչ են պատասխանում։ Պատասխանում են, պետք է դառնա բնակելի, վիճակը շենքի դառնա Հա, բնակելի։ օքեյ։ Պարոն Խուդացյան, այստեղ մի հատ զարմանալի խնդիր կա։ Մարդիկ շենքում ապրում են, ըստ ամենայնի ուրիշ նշանակության շենք ա եղել, հետո տվել են, որ մարդկանց ապրեն, փաստաթղթավորված չի եղել ի սկզբանե ու մինչև հիմի առանց փաստաթուղթ է։ Իսկ ինչ շենք ա եղել։ Դա բնակելի ա կառուցված։ Պաժառնում շենք։ Հիմա դարձել ա բնակելի։ Բայց դա կառուցվել ա որպես բնակելի։ Չէ, եղել ա պաժառնում, ոնց որ հարկեր են, հանրակացանի կողքերը գից բնակարաններ։ Զորաբար այդպես շենք են 50 ընտանիք ապրում ենք։ Դե մի բան Արդեն պիտի 30 տարի ա։ Հա, հստակ Մենք Չէ, ուզում պարոն ենք, Խուդացյան, հիմա տեսեք, ես ունենանք, մարդիկ հա։ մի բան պիտի անենք հիմա, Ոչ, մի բան պիտի անենք, այսինքն, հա, օքեյ։ Մի հատ Բագրատյանի հետ Պարզավոր, անել ենք հա, այդպես, հա, լուծել եք։ Չէ, մենք եթե ամենքին նա 90 թվից մանկապարտեզում ապրում էին, շնորհիվ Խուդացյանի անհատույց տվեցին բնակիչները, դա ցնծության մեջ։ Սեփականատերը ով է անհատույց օգտագործման կամ նվիրատվություն կազմակերպեք։ Ես համը դեռ սահմանում Հրաշալի որոշում էր ընդունել, Եթե ամենքին ամենքը հավաքանու որոշումով է տալիս, եթե այլ կառույցի Չէ, նկատի ունեմ, սենց հիմա մարդիկ էս վիճակում են։ Պարզա հազար ներողություն, պարզա այդ մարդկանց ոչ մեկ չի ասելու դուրս եկեք ստեղից։ Դե չեն ասելու դուրս եկեք, թող լուծում պետք է տրվի, եթե պետք է օրենք ընդունենք, օրենք ընդունենք, եթե պետք է Գույքը հարկել ենք, գույքը հա, հարկել էլ չեմ ասում, հիմա չեք մուծում, որովհետև կարգավիճակ չենք մուծում, բայց չէ որ Բա ոնց ենք հոսանքի բաժան Հոսանքի բաժանորդ ենք, Բա ոնց եք բաժանորդ ենք, դարեր ենք, բաժանորդ ենք, Գազն է, պարոն վարչապետ։ Հոսանքն ու ջուրը փաստացիով անում են, գազը փաստացիով չեն։ Այ գազ չեք ունենալու։ Չէ, գազը ոչ։ Որտեղ վկայական է ուզելու գազը, չէ։ Դավիթ, այն օրը ասում էին ժամը 1-ը անջատենք, մի հատ անում եք։ Հիմա մենք խնդրում ենք էլ ուղղակի։ Բայց հասցե մի հատ փոխանց։ Ռաֆու 111։ Ռաֆու 111։ Հաստատի բոլորը։ Հա, դե դուք տեղյակ եք։ Ես խնդրից տեղյակ եմ, տվյալները կփոխանցեմ։ Խնդրեմ։ Շատ Ես համար տամ ձեզ։ Հա, հեսա պարոն Հակոբյանն է, տվեք։ Ես տեղյակ եմ խնդրից էլի, ձեր անունից դիմում էլ ենք ներկայացրած եղել, պարոն Խուդացյանին կներկայացնենք։ Նկատի ունեմ, այս հարցերը, ասենք, տասնյակով անում ենք։ Տասնյակով ամեն ամիս մի քանի հատ Ասենք, պարզա որ այս մարդկան, այդ մարդիկը տեղը ապրելու են։ Անենց անենք, իհարկե։ Տեղյակ եք, մեր շենքի տեղն է, լավ գիտեք։ Բայց չնկարվեցի։ Չէ, ժամանակ ոչ։ Էսա, եղբայր, մի վայրկյան, չեմ շտապի։ Ով կարա Մենք ձեզ սիրում ենք, Ես էլ ձեզ հավատում ենք, վստահում ենք։ Ես էլ Մենակ ձեզ եմ առաջ։ սիրում, շնորհակալ։ Կարելի է մի հատ նվիրեմ Իհարկե, բայց այս թոռնիկից համար էլ է։ Էսա թոռնիկի համար էլ կտամ, ոչ մի խնդիր։ Էս էլ թոռնիկի։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Հաջա, էսա մի վայրկյան, չեմ շտապում ես, ստեղ եմ, ստեղ եմ։ Ես չգիտեմ։ Տվեք, ես նկարեմ, տվեք, ես Դլյասովը տուպիղ, ես չգիտեմ։ Մի րոպե պետք է ձեզ մի հատ հարց տամ, էլի։ Հաճույքով, եղբայր։ Բայց չի աշխատում հեռախոսը։ Ոնց չի աշխատում։ Բայց մի վաղ աշխատում էր։ Էս ներսի կամերան չի աշխատում, դրսինն աշխատում, նախ խնդրում եմ նկարել։ Հա։ Եղավ, շնորհակալ եմ, տանեմ չինչին ցույց տամ։ 21 թվին դուք Էս, էսա։ 21 թվին Ուրախ եմ, եղբայր։ Սիրով ողջունենք ձեզ, ձեր կողքն է։ Շնորհակալ եմ շատ։ Դուք չունեք սրանի։ Բայց մի հատ էլ տակ մայրիկից նվիրեմ։ Հաճույքով կբարևեք մայրիկ։ Պարոն Փաշինյան, համ նկարվեք, համ լսեք, էլի։ Հաճույքով։ 21 թվին Խնդրեմ, հրաման ես որ ես տները իմ տեղ սեփականացնենք։ Գնացինք սա Հասցեն, որը, հասցեն։ Սվաճյան 12 դրոբ 21։ Շնորհակալ եմ։ 5 տարի սպասեցինք, պարոն Փաշինյան, սա գործերը դզեցինք, սա ամեն ինչը դզեցինք։ Հա։ Սվաճյան։ Սվաճյան, այս հետևի փողոցը։ 5 տարի Էլի առանց փաստաթղթի տուն, հա։ Տունը փաստաթղթով է, էլի, դեմ երեխեք հիմա մի փոքր բան եմ ավելացրել։ Հա։ Ուզում էինք սեփականացնենք։ 21 թվին որ դուք ասեցիք, գնացեք ով ինչ ունի, գծագրեք, Հա, բա ինչի՞ չեք արել։ Արել ենք։ Հիմա միջայլոց օրենքը երկարացնում եմ, վերջին անգամ երկարացնում եմ, խնդրում եմ, մի քանի օր առաջ ինձ մերժում եք, որ Էսա ընդունել ես որ թվին Ընդունված է, ընթացքի մեջ է, մինչև 21 թվականի Ես դեկտեմբերի 36-ը, ես 21 թվի հունվարին դիմումս գրետվել եմ, սաղ արել եմ։ Կարող եք 21-ից հետո շինարարություն եք արել։ Չէ, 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 Հաստատ։ Չէ, չենք արել, ոնց հաստատ։ Բա ինչ են պատասխանել։ Չգիտեմ, այսօր կլի, վաղը կլի, մյուս օրը կլի, մյուս օրը կլի, եկավ ասա 25 թիվը, հետո էլ ասին թազա քարտեզագրում ենք արել, ձեզի մերժել ենք։ Վсё, այդքան բան, էլ ուրիշ ոչ մի բան չասին կարող։ Հասցեն նորից ասեք։ Սվաճյան 12 դրոբ 21, Պետրոսյան մետրո։ Պարոն Սուրեն Թովմասյանին խնդրում եմ լուր տվեք, որ ստեղ մի հատ հարց կա, թող ինձ ասի մերժման պատճառը ինչն է։ Կադաստրի կոմիտեի ղեկավարին դիմեցի ես։ Բարև ձեզ, ոնց եք։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Հաճույքով, եղբայր։ Այդ որովհետև ձեր բաճկոնը հաստատ չի կպնում, այ այդ։ Փաշինյան, որ խնդրեմ ինձ էլ կպնի։ Հա, Խնդրեմ, կարող ենք նկարվել։ Հա, իհարկե։ Շնորհակալ եմ, եղբայր։ Գիտեք, չէ, ես միշտ հետևում եմ ձեզ։ Հա, որտեղ։ TikTok-ով էլ, Facebook-ով էլ, Instagram-ով։ Բարև ձեզ։ Ես ձեր մեծ ձեր խմբակցության ոնց ասեմ, Երկրպագու։ Շնորհակալ եմ շատ։ Նկարվեցինք։ Ես ձեզ, չնայած ես փոքր եմ, բայց ես ձեզ եմ միշտ ընտրում։ Շնորհակալ եմ։ Դու չես կարա ընտրես, բայց պապային, մամային ասա, թող մեզ ընտրեն։ Լուր կտաք ձեզ։ Ես եկել եմ վազելով, որ ձեզ շնորհակալություն հայտնեմ։ Դուք իմ հերոսն եք։ Դուք փրկել եք մեր հայրենիքը։ Ես Ռուսաստանում եմ ապրել։ 2007 թվին խոսում եմ, որ Հայաստանը դառնալու է ռազմաբազա ռուսական ռուբլիով եւ չի լինելու Հայաստան։ Դուք Հայաստանը փրկել եք։ Ես ուղղակի ուզեցա ձեզ վազել, սրանից եկել եմ, որ ես ձեզ շնորհակալ, Աստված ձեզ Սա ձեզ։ Ձեր բաճկոնը հաստատ թե չէ անձամբ։ Մի բան էլ, մի բան էլ, այս ատելությունը որ կա, էսի լրիվ հեռուստատես, այնքան են մարդկանց լարում, էսի սենց մեր ժողովուրդին իրարից բզկտում են, խնդրում եմ այդ հարց, ով ատելություն ա տարածում, կներեք էլի, թող փողոցները մաքրեն, թող տուգանվեն, փողոց մաքրեն։ Կարող է իրանց հոգին էլ մաքրվի։ Պետք է մենք հանդարտվենք։ Չեն կարա, չեն թույլ տալի։ Երեկ լրագրողների հետ այդ թեմայով մի քիչ խոսեցինք, որ պետք է էս էլ ա փուլ, պետք է հնարավորինս հանդարտ անցնենք մինչև այդ կուլտուրան ձև։ Գժվացնում են, գժվացնում են, խանգարում են մարդկանց։ Կներեք էլի որ ձեր ժամանակը ես եմ ձեզ շնորհակալ, Աստված ձեր թիմին։ Շնորհակալ եմ շատ։ Հա ջան, բարև եղբայր։ Ապրես։ Այսօր դասի չեք։ Հələ որ Արցախ Հեղափոխության օրերից 18 թվից ձեր կողքին էինք մինչև հիմա։ Ոչ մի անգամ այդ վարի վերումներ եղավ, պատերազմ եղավ, ինչ եղավ, դուք մնացիք մեզ համար մեր վարչապետը։ Մենք ձեզ շատ սիրում ենք։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում։ Անկեղծ ասեմ, շատ։ Ես բոլորի հետ կարամ կռիվ տամ, ձեզ ոչ թե ձեզ պաշտպանելու, դուք պաշտպանության խաղաղությունը պաշտպանության կարիք չունի։ Շնորհակալ եմ։ Բայց ձեզ միշտ սիրում ենք, հարգում ենք ու դուք դուխով մինչև վերջ ոտներդ գազին ռուսամետները ստեղ պետքա չգան իշխանության։ Ռուսամետի, արևմտամետի հարց չկա, այդ կեղծ դիսկուրս է։ Մենք Հայաստանի պետական շահերի շուրջ կենտրոնացած պետք չի ոչ ուրիշների նկատմամբ նեգատիվ տարածել։ Ձեզ հետ նկար ունեմ, մի հատ էլ եմ ուզում ձեզ հետ նկարվեմ։ Հեսա, Մենք ձեզ շատ սիրում ենք, ես էլ ձեզ եմ շատ սիրում։ Կներեք։ Մի հատ բանը բացեք, ֆոտոն բացեք, կխնդրենք նկարը։ Ինչ են ուզում Ես ձեզ շատ-շատ սիրում եմ։ Չեն կարա ոչ մի բան ուզեն։ Ոնց կարան մաքուր մարդուց բան ուզեն, ոչ մի բան։ Պարոն Փաշինյան ջան։ Նկարի, նկարի։ Մերսի։ Շնորհակալ եմ շատ։ Մենք ձեր կողքին ենք։ Հա, Փաշինյան ջան։ Այդ ձեր դրոշից ինձ էլ տվեք։ Հա, այդ իմ ձեռով փակցնեմ, այստեղ։ Այստեղ, հա։ Լավ։ Շնորհակալ եմ ձեզնից։ Լսում եմ ձեզ։ 18 թվին դուք վարկերը պակասացրել էիք։ Օգտվեցիք դրանից գոնե։ Մի քիչ մուծեցինք, բայց մնացածը դուք եք իմանալ։ Հա։ Հա։ Ես էլ ձեզ։ Ունեմ տվել են։ Հա, ոչինչ, ես էլ իմ ձեռով փակցրեցի։ Կարող օգնեք։ Հիմա մենք անհուսալի վարկերի համար ծրագիր ենք անում։ Հիմա օգնության ձևը դա է։ Այդ ծրագիրը անում ենք, մի հատ տեսեք, ուսումնասիրեք, տեսեք դուք շահառու եք թե չէ, եւ այդ հնարավորությունը կունեք։ Ես Բանանցից եմ, Կիրովաբադից եմ։ Ուրախ եմ շատ, լավ է։ Մեր զոնան է։ Շատ ուրախ եմ։ Հա ջան, բարև, բարև եղբայր։ Մի հատ գլոբալ հարց ունենք։ Համեցեք։ Հատկապես հարավ-արևմտյան թաղամասի համար, Երևան քաղաքի համար, Հայաստանի համար։ Այս հյուսիս-հարավ ճանապարհը, այս մի կտոր է։ Գիտեմ, այդտեղ է դատի գործից արդեն ստեղներս է հասել, էլի։ Հիմա փոխվարչապետին ես խնդրել եմ բանակցություններով ա, բանով ա, մի հատ համաձայնության գան, չեք պատկերացնի, այդ կտորը չեք պատկերացնի, ոնց որ մեր ցեն ձեռից մեջ խոցը լինի։ Այդքան գործը արել ենք, այդքան գործը արել ենք, այդ քանի մետրա, մի 300, 500, հա, վերջը։ Հա, Բանգլադեշցիք սաղ փող կհավաքենք, տանք ախպեր, այդ կտորը սարքենք, այնպես մի հատ։ Բայց գիտեք ինչն է պատճառը, դատական վեճ կա այդտեղ այդ կտորի հողի բանի հետ կապված, ասում եմ լավ, վերջը։ Հիմա խոստացել են, որ բանակ